Մենք պետք է արդեն լայվ լինենք Facebook-ում, Ռոման ջան, մի հատ ստուգեմ մի վարքյան։ Ահա, եթերում ենք արդեն։ Մենք պետք է արդեն լայվ լինենք։ Ահա, հեսա ստուգեցի։ Ուրեմն, բարև Ռոման ջան, շնորհակալություն, որ ընդունեցիր հրավերս, եկար, իմիջիալոց բարև ձեզ իմ բոլոր սիրելի ունկնդիրներ։ Մենք այսօր շատ հետաքրքիր հյուր ունենք Ռոման Բաղդասարյանը, շատերիս կողմից շատ սիրված, շատ հարգված մի անձնավորություն, որը պարբերաբար գնում է Հայաստան եւ ոչ միայն բարեգործական ծրագրեր է իրականացնում Ռուսաստանի համայնքի մի քանի ներկայացուցիչ հետ միասին, այլ նաեւ քաղաքական վերլուծություններ է անում եւ շատ հետաքրքիր բաներ մեզ այսօր կպատմի։ Մի թեթև խոսակցություն ունեցա Ռոմանի հետ, հետաքրքիր էր, դրա համար ես ասեցի, մենք միգուցե մենք եթեր անենք այս ամենի շուրջ ավելի մանրամասն, խոսենք եթերով։ Ասեմ, որ Ռոման Բաղդասյանը, ովքեր որ չգիտեն, ասեմ, որ նա ծագումով ուրեմն ծնվել է Բաքվում, ինչքը ճիշտ եմ, Ռոման ջան, հիշում, Բաքվում, հետո արտագաղթի ժամանակ, երբ որ ջարդեր են եղել, Բաքվի ջարդերից հետո տեղափոխվել է Արցախ, շատ դժվար պայմաններով։ Եվ հետո կյանքիդ որոշ շրջանում դու տեղափոխվել ես Ռուսաստան։ Եվ շատ սիրում ես Արցախը, մտածում ես Արցախի մասին, դա քո գործողությունից արդեն կարելի է ենթադրել, եւ ես շատ ուրախ եմ, որ դու իմ ընկերների մեջ ես, Ռոման ջան, շնորհակալություն։ Իդեպ, որ դրա ծրագրից մեկի շրջանակ դրմել ես եմ մասնակցել, երբ որ վերջին անգամ Հայաստանում էի, դա 2019 թվականներ, մենք իր հետ այցելել ենք մի քանի, ուրեմն Շիրակի մարզի մի քանի մանկապարտեզներ, տարել ենք խաղալիքներ, կարիքավոր ընտանիք ների եւ Ռոմանը շատ իրոք բարեհամբի ու շատ լավ անձնավորություն է։ Շնորհակալություն Ռոման ջան, ներկայացեցի քեզ բոլորին։ Հիմա եկեք, այս առաջին հարցը, որ ինձ ուզում է Ռոման ջան, ես վերջերս տեսնում եմ, որ ոչ միայն ինձ վրա են հարցակումներ իրականացնում մամուլում, այլ նաեւ քեզ վրա են հարցակումներ իրականացնում մամուլում։ Եվ հաշվի առնելով, թե որ մամուլներն են քո հարցակում, արդեն կարելի է ենթադրել, որ դու ինչ-որ մեկի ոտքը մի շատ ցավոտ տրորել ես։ Եվ ես ուզ ճիշտ ասած չեմ հետևել, անձնապես չգիտեմ ինչ է կատարվել, եւ կուզենայի, որ դու մանդրամասն էիր, ինչ ես արել, որ ամբողջ լրատվամիջոցը հարցակվել է քեզ վրա, ինչու՞ն է խնդիրը։ Ուրեմն սկսեց դրանից, որ վարչապետը պետք է գար հանդիպեր Պուտինի եւ Ալիևի հետ Մոսկվայում, ու ասենք 3 օր դրան միջ դա Մոսկվայում, եթե դու հիշում ես, ինչ որ մի հատ կազմակերպություն առանձին որոշեց, որ ասենք արտահայտվի, то есть обратились заявлением, что они против приезда Пашиняна, петицию организовали, այսինքն ինչ որ մի հատ կազմակերպություն, որը նաև ես բոլորին եմ արվում միջերոս բոլորի, բայց ուզում եմ ասեմ, որ ոչ մի կազմակերպություն չի կարա բոլոր հայերի անդից ինչ որ հայտարարություն անի, այսպես հատվում։ Իմիջիալոց բոլորը մեծամասնությունը նույն խոսքերն են ասում, նույն մտքի են։ Okay, ուրեմն ես իմ կողմից ելույթ տվեցի, հա, կներես Քրիստինա ջան, ես դալ ինտերվյու Արմենսկու տելեկանալով, եւ ես ելույթի ժամանակ ասեցի, որ իմ կողմից, իմ անունից եւ նաեւ բոլոր դրանք, ովքեր ինձ հետ մինտեղ գրուպաներում, Telegram կանալում գրվում են, այն հայերից ոչ մեկ չի կարա մեզնից, մեր անունից խոսա եւ նաեւ խոսա վարչապետի դեմ։ Քանի որ ես կոնկրետ ապրում եմ Ռուսաստանի վերջի 20 տարի, եւ չեմ կարա ասեմ, որ կարամ ասեմ, որ մեծ ամասնությունը հայերի ոչ մեկին չի պատկանում եւ իր անունից ոչ մեկ չի կարա խոսա։ Դու կարաս խոսաս 1000 հոգու անունից, 2000 հոգու անունից, այսինքն դրանք, ովքեր սիրում են, հարգում են քո կազմակերպությունը, կապ չունի դա ինչ կազմակերպություն է, բայց ոնց կարաս դուրս գաս ու ասես 3 միլիոն ռուսաստանի հայերից ես ասում եմ, որ վարչապետը պետքա չգա, կամ էլ վարչապետը վատնա, այնպես բան չի կարող լինի, քանի որ ասեմ, որ Ռուսաստանում համարյա 2 միլիոն 500 հազար հայ ապրում մոտոգրապես,
ու այդ հայերի 90% Քրիստինա ջան ոչ մի կազմակերպություն չի հարգում, ոչ մի հայի չի կարա ասի, որ ես հայը ինձ համար ինչ որ ախտարից է դա, եթե ես ու դու գնանք, ասենք 1000 հատ տուն մտնենք հայի տուն Ռուսաստանում, դուրը ծեցեք ու ասեք, կներեք, ով է ձեզ համար, հա, ամեն ասենց ախտարից է հայը Ռուսաստանում, վստահ եղեք, որ բոլորը կասեն կամ մեր պապիկն է մեր համար ախտարից է Ռուսաստանում կամ մեր հայրիկը, բայց ոչ ինչ որ հարուստ հայ, Քրիստինա ջան, այսքան մի բան, այս ելույթից հետո ու ասենք հենց այդ ելույթը ահագին մարդիկ նայեցին եւ սայթի վրա եւ YouTube-ում ահագին էլի մոտավորապես 500,000 երկու օրում նայեցին, պատկերացում ես 500,000 դրանից հետո ինձ սկսում են գրել ինչ որ ուգրաժած, հա, ինչ որ բիզնեսմեններ են գրում WhatsApp-ում, որ դու պատասխան ես տալու Ռուսաստանից իմիջայելուց, ես մոտավորապես հասկանում եմ դապում կոմենսայիկ է այդ ուգրոզանները, հա, որ դու պատասխան ես տալու, որ քո գլուխը կջարդեք, չգիտեմ ինչ, սենց բաներ, ու ես հասկացա, որ ես ճիշտ եմ արել, որ ես ազնիվ պատասխանել եմ լրագրողների հարցերին, երբ ես ասել եմ, որ չի կարա մեր անունից ասի, որ սաղ 3,000,000 ասել։ Հաստորեն քեզ սպառնացել են, Ռոման ջան։ Այո, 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 դեռ դա արդեն նոր երևույթ է, Քրիստոսյան։ Սպառնացողները, որ հայի վիզկը կտրեն։ Չէ, ինձ հետաքրքիր ուղղակի Ռուսաստանում ովքեն այդ անձիկ, որ սպառնում են, որ հայի վիզկը կտրեն, որովհետև ինքը կարծիք կարտա դրել հարցազրույցի մեջ։ Ինձ հետաքրքիր ուղղակի Քոչարյանի ժամանակներում, այսինքն այն օրեկներով ապրում, ինչ որ մեկը եթե վերան ապացում, սկսում են սպառնալ, սկսում են գորգորալ, սկսում են կեղտոտ բաներ գրել, հա, եւ եթե դու հարց ես տալիս, ինչի՞ց ասկսել, դրանից ասկսել, դրանից Ռոման ջան, ինձ էլ են այստեղ սպառնում, բայց երբ որ սպառնում են, ես փորձում եմ հետ զանգել այդ մարդկանց, պարզվում է, որ դրանք, այսպես ասած, գնված համարներ են, մեկ անգամ օգտագործման համարներ են, եւ ասենք իրանց դեմքերով չեն սպառնում, էլի ես փորձել եմ մի քանիսին գտնել, բանի լեննականցոց ասած խորաթա ենելու համար, խորաթա կենենք, այն էլ չի ստացվում, բայց որ քես իրանց դեմքով, իրանց հեռախոսով զանգում են, սպառնում են, ես կարծում եմ, որ դու պետքա օրինական քայլերի գոնե գնաս եւ պատիժ պետքա լինի այդ մարդկանց, որովհետեւ ես չեմ պատկերացում Սփյուռքում որ անձը կարա իր մյուս հայրենակցին, մյուս հային ասի, որ քո գլուխդ կջարդեն, գլուխդ կկտրենք եւ այլն, դա առնվազն ծամար հայ չի կարա լինի։ Շարունակի, հետո ասենք հարցակումներ սկսեցինք քո դեմ։ Ասեմ, որ բոլոր դրանք, ովքեր սպառնում են կամ էլ բան են գրում, կապ չունի Ռուսաստանից, Ղարաբաղից, կապ չունի իրանց սայթից, թե լևի սայթից, սա բարձա ով է եւ որտեղից է, Քրիստինա ջան, հստակ ներել։ Հաջորդ հարցը, հաջորդ անգամ ես գրեցի մի հատ ստատուս, որը շատ ուժեղ Ղարաբաղցիների կողմից ված, ասենք, ընդունվեց, կոնկրետ ոչ թե Ղարաբաղի ժողովրդից, այլ Telegram կանալ է, դուք գիտես, չէ՞, հիմա Ղարաբաղցիները այդ Telegram կանալը ձերի свои руки и там чистят мозги։ Ես գրեցի, եւ նորից եմ կրկնում, ինչ եմ ես գրել, եւ ես վստահ եմ, որ ես ճիշտ եմ գրել, ոչ մեկ չի կարա ասի, ոչ թե ինչ ես գրել, ես գրել եմ, ռուսերեն գրել եմ, что граждане Армении не должны воевать за богатство Карабахцев, карабахских богачей, а сенс գրեցի։ Նորից հայերեն եմ ասում, որ Հայաստանի տղաները, Հայաստանի ժողովուրդը պետք չի, որ կրվեն հարուստ, այսինքն ո՞նց են թարգմանում, էլի զա բագաստվա բագաստը օլիգարխների համար, Ղարաբաղյան կլանի օլիգարխների ունեցվածքի համար։ Հա, ես չեմ գրել հողերի համար կամ էլ եկեղեցիների համար, այո, ես ասացի, որ օլիգարխների համար պետք չի կրվեն հայաստանցի։ Գիտես ինչի, քանի որ 32 տարի աստոր են, մոտովրապես տենց աստացում, հիմա ես վերջը գուշ կբացատրեմ ինչ, ստրանք վերցրել եմ այդ գրարումս, ու գրել եմ, որի փր ես ասում եմ Ղարաբաղի համար պետքա չկրվեն, հասկանում ես, կոնկրետ ես չեմ ամաչում ասեմ, որ նույն Ղարաբաղում էսա 32 տարի է, եւ Հայաստանում Քոչարյանի Սերժ ժամանակ սենց էին մարդկանց գլուխը ուտում, այսինքն մարդ ինչ որ բան ասել, իրանք
Փորձում են ուրիշ ձևի, ուրիշ ձևի։ Ու իբր եւ նրանք ովքեր ինձ չեն ճանաչում, ասում են՝ դու տենց բան ես ասել։ Ասում եմ՝ նորից եմ կրկնում, որ ես ասել եմ, որ Հայաստանի ժողովուրդը պետք չի կրվեն օլիգարխների համար։ Գիտես ինչի համար, Քրիստինա ջան, որ ես 44 օրվա պատերազմի ժամանակ, չգիտեմ, դու գիտես թե չէ, որ գիդրոէլեկտրաստանցի, հա հայերեն ոչ են ասում գիդրոէլեկտրաստանցի։ Գիդրոէլեկտրակայանները։ Կայանները։ Са ինչքան կա եղել, հա, օլիգարխների ձեռը։ Դա последнего шпунтика, до последнего гвоздика, са հանել է։ Ու հանել։ Հիմա ես հարց եմ տալիս, Քրիստինա ջան, ես ո՞նց է ստացվել, որ Շուշիում 44 օրվա ընթացքում ոչ մի էքսպոնատ մեկ չենք հանել, ոչ մի ցենտ։ Ты понимаешь, ни один культурный экспонат за 44 дня власти Արցախը не вытащили из Շուշի։ Քրիստինա ջան, ես ո՞նց ստացվա, որ այդ մշակութան մշակույթի այդ բաները շատ կարևոր, որ մենք չենք անել 44 օրն։ Բայց այդ գիդրոէլեկտրաստանցիան մենք համեցիկ տարեցի։ Գիտես ինչի՞։ Քանի որ այդ գիդրոէլեկտրաստանցիան փողա, իսկ այդ մշակույթի այդ բաները զիբիլներ են, ամենց պետք չի։ Հիմա ես դա չեմ ասում, որպեսի քննադատեմ մեր ղարաբաղցիներին, ոչ մի դեպքում։ Ուղղակի ես ասում եմ, քանի որ սա Паста, չէ, ես որպես լրագրող ասում եմ, ես ոնց պետք է լինի, պետք է մենք լրենք, ստենք, ասենք մենակ Փաշինյանն է մեղավոր, չէ, ես փաստերով եմ խոսում, բամբ չեմ բամբասում։ Հիմա Քրիստինա ջան, ի՞նչ են ասում ղարաբաղցիները։ Ասում են, բա մենք մտածել ենք, որ Փաշինյանը Շուշին չի տալու, ի՞նչ է անել այդ բանը։ Քրիստինա ջան, 41 թվին Ստալիննա Սանկտ-Պետեր, Լենինգրադում, Մոսկվայում ինչքան ցնստ է եղել, հանելա, տարելա Ուրալ, գիտես ինչի համար։ Ոչ թե դրա համար, որ կարողա ֆաշիստները Հիտլերը վերցնի Մոսկվան։ Հանելա դրա համար, որ ոնց ասեմ, էլի, որ սխրանից։ Եթե մենք պահպանելու համար, պահպանելու համար, եթե մենք 44 օր քես հետ միասին, դու Ամերիկայից, ես Ռուսաստանից, նայեմ եք, որ ոչ թե մենակ Ստեփանակերտում, Ստեփանակերտնա, չէ՞, գրնդակոցում, այլ նաև Շուշին։ Սա ի՞նչ է նշանակում, որ այդ նույն բոմբերը կարա ջարդեն այդ բաները, չէ՞, այդ էքսպոնատ։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս 44 օրում դուք ժամանակ չի եղել, ձեզ տանեք, հանեք Շուշից, տանեք Երևան թողեք, իջ մի հատ ավտո է էլի։ Այսինքն, Քրիստինե ջան, մշակութած նաև լսել եմ, որ Սփյուռքից գնացած բավականին մեծ ու շատ քանակի օգնություն ա եղել Շուշիի, ինչքան գիտեմ, ինչքան լսել եմ ստադիոնում, ինչու այնտեղ այտենց տեղ կա, այնտեղ թողել են դուրս են եկել այդ ամբողջ այդ օգնությունը, այդ բաները այտենց մնացելա Շուշիում։ Ասենք եթե կար այդ վտանգը, եթե կար գեներալների կողմից այդ հաշվարկված վտանգը, որ մոտենում են Շուշին ու երբ որ Ադրբեջանը սպառնում է Շուշին, որ պետքա վերցնի եւ այլն հայտարարություններով, ինչի համար է այդ ամբողջ օգնությունը տեղափոխում այդտեղ ու հետո թողնվում ուրեմն ադրբեջանցիկին եւ դուրս գալի։ Հետո ասում ենք, ուր է մեր ուղարկած օգնությունը։ Մնացել է այտենց տեղ է, որ տարել են, պահեստավորել են, պադվալներում, ստադիոններում, չգիտեմ, որտեղ արենք, հետո դուրս են եկել, իվ տենց այդ ամեն օգնությունը մնացել այնտեղ։ Ուրեմն տեսեք, ես գիտեմ, որ քեզ են շատ լսում, իմիջիալոց ես շնորհակալ եմ, որ դու այսօր ինձ հետ թույլ տվեցիր, որ ես քեզ այդ դուրս գամ եթեր, քանի որ գիտեմ, որ քեզ, ովքեր քեզ նայում են, ոչ թե մենակ Հայաստանից են, այլ Ամերիկայից են եւ տարբեր երկրներից, ու տեսեք ժողովուրդ ջան, եթե լրագրողը ինչ որ փաստերով խոսում է ու նորից եմ կրկնում, ես դա չեմ ասում, որպես ինչ որ մեկին ցեխով տամ, ես լրագրող եմ, հարց եմ տալիս, այսինքն եթե մենք բոլորս հայերը ասում ենք այսօրվա դրությամբ, որ ինչի է պարոն Փաշինյան Շուշին տվել թուրքերին, չէ՞ որ Շուշին մեր մշակութային կենտրոնն է եղել, այդպես բաներ է, չեմ լսում, ես էլ եմ լսում այդ բանը։ Ժողովուրդ ջան, բա եթե Շուշին եղել է մեր մշակութային կենտրոնը, ես ո՞նց ստացվա, որ 44 օրում դուք գոնե մի հատ էքսպոնատ չեք անել քաղաքից։ Եթե ձեր սիրտը կոնկրետ դա պետք է աներ ոչ թե Փաշինյանը, Քրիստինա ջան, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունը, որպես դու հասկանում ես, Փաշինյանը պետք չի, որ գնա էքսպոնատ անի, քանի որ մշակույթի նախարարությունը, Քրիստինա ջան, Ղարաբաղի գտնվում էր ոչ թե Ստեփանակերտում, այլ Շուշիում։ Հիմա ժողովուրդ ջան, այս ձեր մշակույթի ժողովուրդը փախել են Երևան, գնացել եք, չգիտեմ, Բժնի, Ծաղկաձոր, Երևան, ասել եք, դեղ սպասում եք, երբ հա Լորիից, Շիրակից տղաները գալու, պաշտպանի Շուշին։ Իսկ ձեր գործը ով պետք է անի, ով պետք է ձեր այդ գործը անի։ Այս ցենց եք մեկ ասում, որ Շուշին մեր մշակույթային կենտրոնն է, ճիշտ հասկաց, պետք է մեր գործերը
բռնիվի մեր խոսքերի հետ։ Ու երբ ես պաշտպանում եմ Փաշինյանին կոնկրետ այս դեպքում, ես ասում եմ, եթե դուք Շուշին սիրող եք եղել, ինչի՞ եք գնացել Թուրքիայում։ Չգիտեմ, դուք գիտես չէ, որ ամեն տարի 40,000 հայ Ռուսաստանից, Ռուսաստանի հայերը գնում են Թուրքիա, գնում են Անտալիա, գնում են Բոդրում։ Կոնկրետ իմ բարեկամս ամեն տարի ծախսում է $2,000 Քրիստինա ջան, գնում է Բոդրում, 5 զվյուստ, 5 աստղանի ուլտրավսով գլիչնու, այդ ցավը տան է։ Ես եթե դու ամեն տարի գնում ես $2,000 թողում ես Թուրքիա, եւ մի կոպեկ դու ծախսած չկաս Շուշին, ինչի ես նստում Ռուսաստանում, ասում ես Փաշինյան, ես ինչի՞ ես Շուշին տվել, ո՞նց ցավը տան եմ, դուք Շուշին ոչ ինչ բան չեք ծախսել, ես ո՞նց պետք է հյուրանոց բացվի Շուշին, Քրիստինա, եթե քաղաքում ոչ մեկ չի ծախսում ոչ մի փող, եթե սա Հայաստանը գնում է Կաբուլիցի Վրաստան, գիտես չէ՞, այստեղ ամենաշատը սիրում են Կաբուլիցի գնալ, Դուբայ, Դուբայը չէ՞ որ շատ պրեստիժն է, գնալ Դուբայը նկարվել, չխ, բայց քանի կոպեկ եք դուք ծախսել Շուշիում, սրա մասին է խոսքը, հապաստերով եմ ես խոսում։ Ճիշտ է, եթե ներդրումներ չի եղել քաղաքում, եթե մարդիկ չեն նպաստել, որ զարգանան այդ քաղաքները, ամրանան, այդ դեպքում ինչի մասնախոսք ես, նաև լսել եմ, որ այդ 7 շրջանները, որոնք այսպես ասած կռվախնձոր էին երկար տարիներ շարունակ, Ադրբեջանն ասում էր իմնա, Հայաստանն ասում էր իմ բաֆերային զոնան է, եւ այլն, նույնիսկ այդքան բնակեցված չի եղել, չենք կարողացել բնակեցնենք եւ զարգացնենք, ճանապարհներ գցենք, արդյունաբերություններ դնենք, քաղաքները զարգացնենք, այսօր եկել են, վերցրել են, ասը բնակեցնում են, գրում են Հարա Աբրահամյանը ձեր այդ Ռուսաստանի հենց նոր է տեղի կարդում հոդվածը գրելա, բանը գիտեք, ադրբեջանցները գալիս են այդ քաղաքներն, արդեն բնակեցնում են, արդեն բան, արդեն ճանապարհներ են սարքում, արդեն նորոգում են, արդեն բնակեցնում են, իհարկե պիտի անեն, եթե մենք 30 տարում ոչինչ չենք արել, իրանք վերցրել են, անում են, ասենք դրա մեջ, ասենք ում ինչ պետք է մեղադրես, Փաշինյան ինչի է տենց, դե մենք չենք բնակեցրել, դրա համար էլ այտենց հանգիստ, ասենք բնակչություն չի եղել, եթե արցախցին, ես ինքս, այդ որ դու ասում ես, չէ, հիմա, գիտեմ, որ իմ վրա էլ են սա հարցակվելու, դրա համար որ ասում եմ, շատ ես բոլորին չենք ասում բնականաբար, ոչ դու, ոչ ես, արցախի տղաները շատ կռվել են, կան հերոսներ, հերոսացել են, զոհվել են իրաստանի համար, բայց եղել են արցախից բնակչություն եւ մարդիկ, որոնք եկել են, օրինակ մեկը իմ ընկերուհու տուն ա եկել, իմ ընկերուհին, որի ամուսինը կամավոր գնացել ա կռվելու Արցախում, այդ նոր շրջանում իր կինը, իր տան մեջ արցախի ընտանիքները վերցրելու պահել ա իր հաշվին, իր եկամուտների, իր ունեցած աշխատանքի բանի հաշվին, ընտանիքը բերել որ ատուն պահի, եկել ամուսնու հետ այդ ընտանիքը, ու ասել է մի րոպե, ներողություն ասել է, իմ ամուսինը կամավոր գնացել է կռվի Արցախում, դու եկել ես որին տան մեջ, որտե տղամարդ չկա, նստես իմ տան մեջ, ու զանգել է ոստիկանություն, ասել է եկեք տարեք, թող գնա կռվի, ինչի պիտի իմ ամուսինը կռվի, իսկ նա Արցախից եկել է, չպիտի կռվի, հասկանում ես, ու ասես իրավիճակը շատ եմ լսել, սոցցացերում կարդում եմ բավականին այդպիսի իրավիճակներ, որ նաև եկել են կաֆեներում նստել են, ժամանակ են անցկացել, վայելել են եւ այլն, բնականաբար ով լսում է բարկանում է, ես էլ սփյուռքում լսում եմ բարկանում է, որ սա դա նորմալ չի, սա ճիշտ չի, սա արդար չի, եւ այդ քո բարկությունը, որ դու տենց արտահայտում ես հիմա, բնավ լրիվ հասկանալի է, Ռոման ջան, դու լինելով Բաքվի արտագաղթած, Արցախում ապրած, հետո Արցախից արտագաղթած Ռուսաստանը անց, իրավունք ունես գոնե յուրայիններին ասես, որ սա ճիշտ չի, եղբայրներ, այսպես պիտի չլինի, եւ ես քննադատում եմ, Քրիստինա ջան, քննադատում են, դες ամենակեղտոտ բաներն են անց, ցույց են գրել, սորոսական, չգիտեմ, էս սենց ան, ամենակեղտոտ բաները չի կարելի, մենք չենք սենց քննադատում իրար, որպեսի մենք, չգիտեմ, понимаешь, мы это переживаем, говорим, мы не хотим, դες մի հատ հաստ ասեմ, երևի քո մի հատ քեզի բան անեմ, այդ вообще переживать մի արա, ոչ է սրտիկ մոտիկ ընդունի, ինձ են ասում, սորոսը սրան փողեր են տվել, կաշարել են, մարդիկ ինքան չեն հասկանում, որ ես մի հատ տուն եմ ծախում, իրանց ամբողջ կյանքի աշխատավարձը առնում եմ, այսի գլուխ գովալ չեմ ասում, էլի ուղակի ուզում ասեմ, որ կան մարդիկ, որոնք իրանց վրա գնապիտակ չունեն, ուղակի մարդիկ, երբ որ իրանք ունեն այդ գնապիտակը, դիմացինին էլ են այդպես նայում, որ եթե իրանք վաճառվում են, դիմացին էլ պիտի վաճառվի, դրա համար ես քեզ ուղակի կարաչարկեմ, որ դու ընդհանրապես ուշացում չդարձես այդ խոսակցություններին, շատ չնեղվես, հենա այն մասին ինչ ասես գրում են, ինչ նկարներ ասես հրապարակում են, ես միայն հրհրում եմ, ծիծաղում եմ, մի հատ գնում եմ կոմենտներն էլ կարդում եմ, բոլորի պրոֆիլները ստուգում եմ, մի 80% ֆեյք են,
Մի հատ էլ ստուգում եմ իրանց հետ ինչ ընդհանուր ընկերներ ունեմ, նրանց էլ եմ հանում դուրս շպրտում իմ ընկերների մեջից, հետո մի հատ սաղին նայում եմ ով ինչ ա գրել, կամ պատասխանում եմ կամ հը, ու սաղին սիրում բլոկի մամ ասում, գիտես ինչ, որովհետև իրանք չարժեն, իրանք այնքան էժան են, այնքան իրանք դին ունեն, որ նայում են ունիս չարժի դրան անդրադառնալ։ Եվ շատերը նույնիսկ այսպես ասած դեմքեր, որ անդրադառնում են, իրանք այնքան դիտումներ չունեն իրանք վիդեոների տակ, ինչպես դու կամ ես, եւ դրա համար էլ իրանք մեզ նախանց նախոսում, որ ոնց կլինի, մենք ունենք այսպես պրոֆեսիոնալ տեխնիկա, ստուդիաներ ունենք, այսպես բաներ ունենք, ու մեզ չեն դիտում, ու այս մարդը գրում են այդ տակը իմ այն վիդեոներս մեկն են նոր կիսվել են, կիմանաս էնի փրթե երկու ծաղրացուկ է, չեմ հիշում դրան, այնքան աննշան էր, որ դաշտ չեմ հիշում, են երկու հոգով, որի թե հումորային, քաղաքական մեկնաբանություններ են տալ, չեմ իմանում, որ մի ժամանակի յանի մանգլերեն էին տալի, յամ անգլա լեզու բան են, աուդիտորիան հավաքում, դրանցից մեկը ուրեմն կիսվել է Մուստոպա Սաֆարյանի վիդեոն, բաթե երկու ինչեր տխմարների ինչ-որ ինտերվյու, ինչ-որ բան, ու տակ ասենք լայքել են մի 100 հոգի, ասենք մի 10 հոգի էլ կոմենտ ագրել, ու ինքը ու տակ կոմենտը միջ գրել նայի 19000 դիտում ա եղել յանիմ YouTube-ում։ Այդ ես էլ տակը գրեցի իսկ Facebook-ում գրեցի 180000 դիտում ա եղել։ Ուզում եք դրա սքրինշոթն էլ տամ դրեք ձեր էջում։ Ուզում եմ ասեմ, որ ես մենակ իրանք վրա ծիծաղում եմ, չարժե, որովհետև իրանք ստուդիաներ ունեն, պրոֆեսիոնալ ամեն ինչ ունեն, վճարվում են, իրանք փող են տալի, իրանք վրա հույս են դնում, այսպես ասած, ու իրանք չեն արտասում, բնականաբար պիտի վառվեն, ջանները դաղվի, որ մենք ես իմ տնից իմ համբյուտերով, առանց տեխնիկա, առանց ստուդիաների, այդքան դիտումներ ունեմ, դու քո կամերայով, քո սելֆիով, այդքան դիտումներ ունես, բնականաբար իրանք պիտի շատ մռմռան, էդի ոնց որ աղ լսնես իրանց վերքի վրա, էլի, դրա համար ախր ինչի պիտի ուշադրություն դարձես, Ռոման ջան, եթե դու քայլում ես մի ճանապարհով կողքը շուն ահաչում, եթե դու ամեն շան հաչողի վրա կանգնես քար շպրտես, դու երբեք քո հանգրվանին, այսպես ասած, քո որտեղ որ գնում ես, չես հասնի, ժամանակին կամ էլ չես հասնի, եթե դու դա ուշադրություն դարձես, դու քու հայացքը պահի առաջ, ֆոկուս կենտրոնացած գնա առաջ, ինչքան ուզում են թող հաչան։ Իմիջալոց պատխատու ծառերի վրա են քար շպրտում, դա էլ հիշի, որպեսի բերք քաղեմ, բերք պոկեն իրանց համար։ Չորացած ծառի վրա քար երբեք չեն շպրտում։ Երբ որ ինձ իմ մասին ոչ մի բան չեն գրում, եղել է տենց պահեր, էլի, տենց ինչ որ լռություն ա եղել իմ անձի շուրջ, ես մտածել եմ, ինչ եմ ես սխալ անում, ինչ որ մի բան այն չի, ես ինչ որ բան սխալ եմ անում, ու սկսել եմ տեսնել փորփրեմ հասկանամ։ Դրա համար դու միշտ պետք է նայես, եթե քո օրը հարցակում, ինչ որ ինչ որ բան ճիշտ ես արել։ Հիմա արի անդրադառնանք երկրորդ հարցին։ Գիտես ինչ, ես լսել եմ, որ Հայաստանում, այսինքն ոչ թե լսել եմ, այլ հանդիպել եմ, լսում եմ Տոնոյանի շուտ շատ քննարկումներ են լինում։ Եվ գիտեմ, որ վերջերս դու հանդիպել ես զինվորականների, բարձրաշրջան զինվորականների, եւ չգիտեմ, կարող ես թե չէ, միգուցե գաղտնիքը, միգուցե ոչ, կամ ինչ որ կարող ես, միգուցե կիսվես, որ չես կիսվե դեռ, ու մենք չգիտենք։ Տոնոյանի շուրջ ասում են, մեղադրում են, տարբեր բաներ են ասում, ինչ որտեղ նաև ես եմ մեղադրում, որ որպես պաշտպանության նախարար ինքը պիտի հաշվի առներ ամեն տեսակ գործոնները եւ այլն եւ այլն։ Իսկ ինչ են ասում բարձրաստիճան զինվորականներ այս հարցի շուրջ, ինչ ես դու լսել կամ եթե կարաս կիսվես իր այդ ինֆորմացիան։ Ես կները չեմ կարա իրանց ազգանունները տամ, քանի որ իրոք իրանք շատ բարձր պաշտոնների վրա են պաշտպանության նախարարությունում։ Մենք հարաբես ոչ թե մենակ հիմա ենք շփվում, այլ վերջի երկու տարին շատ եմ շփվում այդ մարդկանց հետ։ Կոնկրետ ես միշտ իրանցից ցուցակներ եի խնդրում, ինչ որ տղաներին ու կարամ օգնեմ եւ այլն, այլն։ Այս անգամ ես ահագին իրանց հարցեր տվեցի կոնկրետ Դավիթ Տոնոյանի մասին, ինձ շատ հետաքրքիր էր, քանի որ օրինակ ես էլ էի զարմացած, օրինակ ինչու՞ Դավիթ Տոնոյանը դուրս եկել շուտ-շուտ, ասել եկեք գրվեք կամ էլ ինչ որ, այն ինչ որ պրիզիվներ արել, եւ նաեւ հարցեր եմ տվել պատերազմի մասին եւ ինչ որ հետաքրքիր բաներ եմ լսել, որը ուզում եմ պատմեմ քեզ եւ մեզ բոլորիս։ Հետաքրքիր, լսում են քեզ։ Այս ինֆորմացիան չես ասել ոչ մի տեղ, ստեղ ես առաջին անգամ ստեղ ես ասել։ Առաջին անգամ, да, первый раз здесь. Առաջի հարցը, ինձ ասեցին, որ այն, որ ասում են, որ իբր Ադրբեջանը Իսրայելից, հա, Իսրայելից այդպես պիլոտիկներ արելա, բայց մենք չենք արել, да, սուտ է։ То есть вопрос стоит так, что Израиль поставил условия, то есть Азербайджан поставил условия Израилю, да, что եթե ինքը մեծ գումար ա ծախսում եւ Իսրայելի հետ այդ բեսպելոտիկների ծրագրամը շատ լուրջ ա ու շատ մեծ փող ա ծախսում, ինքը պահանջել ա, որ
Հայաստանին իրանք նույն զենքը չծախեն։ Այսինքն այդ պունկտը կա իրանց դոգվրի մեջ։ Ու Իսրայելը չէ կարող մեզ ոչինչ ծախել։ Փաստորեն Իսրայելի համար ամենակարևոր այդ պատմության մեջ փողն է։ Եվ Իսրայելը շատ լավ հասկանում, որ Ադրբեջանը հազարապատիկ ավելի հարուստ է, քան թե Հայաստանը, եւ չէր ուզում Հայաստանի պատճառով այդ կոնտրակտը կորցնել։ Այսինքն ոչ մի ձեւի Դավիթ Տոնոյանը չէր կարող ոչինչ բան առնել այդ նույն բեսպիլոտնիկներից, եւ դա Քրիստինա ջան սուտ է։ Երկրորդ հարցը, որին շատ հետաքրքիր է եղել։ Եղել է այս բան, որ Դավիթ Տոնոյանը, եթե դու հիշում ես այդ արտահայտությունները, որ նոր պատերազմ, նոր տարածքներ, չէ՞, եղել է իրոք այդ մտքերը իրան մեջ, իրոք ես վերջին երկու տարու կես ինքը դրա մասին մտածել, եւ ինձ ասեցին, որ իրականությունը սա է։ Եթե մենք նորից նայենք այդ վիդեոն, որտեղ Դավիթ Տոնոյանը ասում է նոր պատերազմ, նոր տարածքներ, մենք կգտնենք sense մի հատ հետաքրքիր բան, որ այդ վիդեոյի որակը շատ վատն է։ Знаєш, такое мутне это видео. Եթե ուշադիր նայես, կտեսնաս, որ այդ վիդեոն անում են Թաքուն։ Այսինքն Դավիթ Տոնոյանը հանդիպում էր ինչ որ սփյուռքի հետ, փակ закрыто помещение, аж отстесно։ Ու միջդախ ընտրում են, որ ոչ մեկ չնկարի դա, ոչ մեկ չնկարի այդ հանդիպումը։ Եվ ինչ որ մարդ Թաքուն նկարելա դա, երբ Դավիթ Տոնոյանը մեր սփյուռքի, ասենք այդ բիզնեսմեններին ասում էր, Սենցերը դու գիտես, օրնակ զրույցներ կա, որ սեղանի շուրջ են անում, բայց ոչ բոլորի համար, ոչ սաղ հայազգի համար։ Հիմա այս իրա նախադասությունը նկարել են Քրիստինա ջան։ Ու գցել են ինտերնետ, հասկացա՞։ Այսինքն էս մարդը խնդրեց, որ մի նկարեք իմ զրույցներս, մի արեք դա։ Այսինքն խոսքը ինչի մասին է գնում, որ վերջի 20 տարին Քրիստինա ջան, Роберт Кочарян и Серж Саркисян, они не вели переговоры о урегулировании Карабахского конфликта. Իրականությունը սենց է, եւ ուզում եմ ուրախալ բոլորը լսեն, որ վերջի 18 տարին այդ Սերժի ժամանակ եւ Քոչարյանի ժամանակ մենակ մի հատ только одна была задача. Тянуть резину. Հասկացա՞ք։ То есть Чиевел, а сейчас перед министрами иностранных дел Армении Кочарян и Серж ставили одну задачу. Ոչ թե լուծել Ղարաբաղի հարցը, այլ ձգձգել։ Ու քանի որ սա լուրջ զույց է, հիմա ավելի լուրջ բաներ են պատմելու, եթե թույլ տաս մի քիչ կատականեմ, հասնենք լուրջ հարցերի։ Հիմա Ռուսաստանում մեծամասնությունը հայեր են, չէ՞, ասում են, «Ադեգին ես Սերժը լավ ձգձգում է»։ Քոչարյանը լավ ձգձգում էր։ Երևի հա, պետք է Փաշինյանը մենք չընտրեինք, որ Սերժը մնար, որ Սերժը շարունակի ձգձգել է հարցը։ Պատասխանը սենց է լինելու։ Սենց դրամատիկ կան շատ լուրջ, բայց այն կարևոր բանը շատ կարճ է։ Դրան գնում են բժիշկի մոտ, ու ասում են՝ «Բժիշկ ջան, կարաս մի քիչ ձգես, որ ես ավելի լավ ինձ զգամ»։ Եվ երբ այդ տղամարդիկ գնում են բժիշկի մոտ, սաղ բժիշկները մին բան են ասում, ասում են՝ «Տղա ջան, կարա մի քիչ ձգեմ»։ Բայց շատ չի կարելի ձգել, քանի որ եթե շատ ձգեմ, փոկվելու է։ Հիմա սա նույն պատմությունն է։ Սերժը գնաց այս ժամանակ, ինչի հեշտ տենց գնաց։ Այն ժամանակ, երբ բժիշկը ասել է՝ «Փոկելու, փոկվելու ժամանակն է»։ Հասկանում ես։ Այսինքն Քոչ Փաշինյանը չէր կարող ձգել, Քրիստինա ջան, Ալիևը վերջի 20 տարին այդ զենքը չի արել դրա համար, որ պահի ինչ որ պահեստում, հա, ու սպասի տենա հայերը երբ են ասում, լավ, սկսի պատերազմ։ Այս զենքը, որ այն, օրինակ այն զենքը, որը 2005 թվականին է արել Ալիևը, էջի տանկի, էջի վիդար վարուժենը, դա, եթե ասում է 10, 15, 20 տարի, արդեն այդ զենքը հին է։ Փաստորեն այս մարդը փող է ծախսում, ու կտակում է պահեստում 20, 30, 40 տարի, որպեսի պատերազմ չի սկսվի, ոնց կարող այդպես բան լինի։ Կոնկրետ Դավիթ Տոնոյանին ես չեմ ասում ինքը սուրբ է, բայց բաներ կա, որը իսկականից Իրանից չի կախված։ Այսինքն երբ ես մտածում եմ, սկսում եմ սա նշանակել всё свиряется։ Ես հասկանում եմ, որ եթե Դավիթ Տոնոյանը даже ինչ որ մեղք ունի, մենակ իր մեղքը ունի այն տարածքում, որի համար ինքը պատասխան ա տալիս, ճիշտ հասկացին։ Օրինակ ինձ բացատրեցին մեր զինվորականները, ասում արոն, министр обороны это политическая должность, это начальник генерального штаба Оник Гаспарян,
Ինքը ավելի շատ բաներ ա որոշում, բանակում, որոշումներ անում, քան թե Դավիթ Տոնոյանը, էսա իրոք տենց ա։ Հիմա ես հարց տվեցի, էս որ մենք սա հայր ասում են, ինչ որ զենք չի կրակել, ինչ որ տղա ասել ա զենք չի կրակում, ինչ որ զենք բրակովն ա եղել, իբր Ռուսաստանից մենք բրակովնի զենք եք առել։ Ինչ ասեցին, ասեցին ինչքան բրակովնի զենք ա եղել, Քրիստինա ջան, դա եղել ա երկու պատճառով, որ չի կրակել։ Մի մասը առել են Սերան Օղանյանի ժամանակ, 2017 թվականի զենքը չի կրակել իրականությունում, դա է իրականությունը, դա փաստ ա, դու կարաս օգտագործես այդ փաստը 100%, իսկ մի մասը, որը չի կրակել, ուրեմն փաստը սենց ա։ Նաև ասեմ, ես եթե слышала, что самолёты были без ракет, и про самолёты չի խփել, եթե հիշում ես այդ զրույցները, ուրեմն դու առաջինն ես, ում ես պատմում եմ, եւ սա ոչ միտեղ չի գրած, քո եթերում ասա հնչում, բոլորը պետք է իմանան, որ պաշտպանության նախարարությունը ինձ պատմեց կոնկրետ, այդ ոֆիցերները ինձ պատմեցին, որ այդ իգնատիները, որը Փաշինյանը վերցրել է փողով առել է Ռուսաստանից, ու այդ самолётов есть время учебных полётов, հասկացա՞ր, այսինքն учебные полёты, тренировочные, тренировки и учебные полёты, այսինքն մինչ ասենք միջ հանում ես այդ կրվի, այդ իգնատիրները, պետք է սկզբից սովորես թռնել դրանց վրա։ И эти полёты учебные, լսի ուշադիր, заканчиваются в мае 2021 года. Այսինքն մայիս ամսում պետք է բրցնի այդ учебные полётները, դու հասկանում ես։ Այսինքն կրվի ժամանակ, որ հանել են, օգտագործել են, հալյան որ իրանք պատրաստ չեն եղել, ոչ թե ռակետները չի եղել, այլ պատրաստ չեն եղել օգտագործել այդ իգնատիրները, չեն հասցրել, то есть не успели, понимаешь, ещё подучиться. Ну ինձ ես չեմ կարող հիմա подробно պատմել, քանի որ մեզ ճշմամին էլ է լսում, բայց այն զենքերը, որը չի կրակել, այսօր պետք է մենք ասենք նենց բաներ, որի համար կարող է, որ ես դու ամաչեն, բայց մենք պետք է դա ասենք։ Ուրեմն զենքեր ա եղել, որը Ղարաբաղի ոֆիցերները չեն կարողացել օգտագործել։ Ինչի մասին է խոսքը գնում։ То есть есть оружие, где надо нажимать кнопки, оно современное оружие. Ղարաբաղի ոֆիցերները չեն կարողացել օգտագործել, Քրիստինա ջան, սա պետք է ասվի։ Հասկանում եմ, որ շատ ցավալի փաստեր եմ ես հիմա պատմում։ Բայց եթե դու թույլ տաս, ես ասեմ, որ մենք 94 թվականին, երբ Ադրբեջանի հետ թուղթ գրեցիք, որ պատերազմը վերջանում է, դրանից հետո մինչ հիմա վերջի 26 տարին պատերազմ չի եղել, բացի այն 4 օրը 2016 թվականին, ապրիլի 2-ից մինչև 6-ը, եթե հիշում ես, 4 օր պատերազմ էր։ Մեկ էլ Հուլիսյան դեպքեր այս տարվա։ Մեկ էլ Հուլիսյան։ Այո, Քրիշնա ջան, իսկ մնացած 26 տարին մեր զինվորները, մեր ոֆիցերները չեն կրվել, սա ինչի մասին է խոսքը գնում։ Որ իրանք շորերը հակել են զինվորական, հա, երկեր են երկել, արդյոք ովքեր են, հեյ, ամեն օր երկեր են երկել, մտածել են ոնց ուտելիք կուղանան, մտածել են ոնց բենզին կուղանան, մտածել են ոնց զինվորի հացը կուղանան, խառնեն, չգիտեմ, առաջի սորտ երեք երրորդ սորտի հետ, կներես, բայց պետք է այս փաստերը մենք ասենք։ Что я хочу? Ես էլի ուզում եմ ասեմ, որ ոչ բոլորի մասին է խոսքը, ոֆիցերները եղել են, որ շատ նվիրված են եղել։ Հա, դու մեկ-մեկ ասա այդ Իրոմ ջան, որովհետև էլի հեսա կվերցնեմ ես, հետո ուրիշ ձեր կշուտ։ Բայց շատ մեծ մասը հայերեն չգիտեմ ոնց են ասում, օբրոտնի, հասկանու՞մ ես։ Ուրեմն ես չեմ կամ թարգմանեմ, բայց լավ տականքներ, հասկացանք։ Տական, մարդ, որը ձև ա տալիս, որ ինքը եկել է բանակ, որպեսի պաշտպանի Հայաստանը եւ Արցախը, բայց իրականություն ինքը եկել է բանակ, որպեսի երկու նախադասություն ասում, ասում եմ, միտեղ գտնեմ, որ երեխեքս պահեմ, միտեղ գլուխս կոխեմ, երեխեքս պահեմ, եթե բանակի մեծ մասը տենց է, Քրիստինա ջան, մի զարմացի, ինչի է տենց դարել, որ պատերազմի մեծ մասը տենց չի, Որոմ ջան, ես ասեմ քեզի, որ մեր բանակը, հատկապես զինվորները, ոֆիցերները, բաները
կռվել են, ես շփվում եմ այս շատ մարդիկ իրոք հերոսներ են, բայց երբ որ իրանց առաջնորդում են ապիկար գեներալներ, որոնք պարզում են այդ դավաճաններ են ու ոչ բոլորը, բայց եղել են այդպիսիք, նույնիսկ մեկ գեներալի դավաճանությունը Կարաբերի պատերազմի պարտության, եւ եթե կա այդ դավաճանության այդ փաստը ոչ միայն մեր բանակի մեջ, այլև մեր պետության մեջ, մեր քաղաքականության մեջ, քանի հոգու բռնեցին, որ ինֆորմացիան ծախել Ադրբեջանին, քանի հոգու բռնեցին, որ հայկական անձնագրեր են տվել ադրբեջանցիքին, եւ այս ամենը եթե կատարվում այսօր պետությունում, ես չգիտեմ, դա հայտարարություն, գիտես ինչ, եւ ես այո մեղադրում եմ Փաշինյանին, որ ինքը 2.5 տարիվա ընթացքում չկարողացավ մեր պետությունը ազատի մոլախոտից, այդ մարդկանցից, որ ԱԱԾ-ն իր տեղում չի, ոստիկանությունը իր տեղում չի, նաեւ պաշտպանության նախարարությունը իր տեղում չի։ Ռոման ջան, դեմա լիքը փաստեր բերեցի, ես շնորհակալ եմ քեզ, որ դու կիսում ես այդ ինչ որտեղ, այո, տրամաբանություն կա կավսասների մեջ, բայց ես էլի գտնում եմ sense մի բան, որ նույնիսկ եթե փակ տեղը ասվել է տարտակությունը, որ նոր պատրաստ նոր տարածքներ, պաշտպանության նախարարը պիտի հաշվի առնի ինչ ասում, պաշտպանության նախարարը, ասենք սոցապ նախարար չի, կամ ասենք կրթության, չէ, կրթության նախարարը ինչ որտեղ պատասխան տա, բայց ասենք ինքը պիտի հաշվի տա ինքն ինչ ասում, չէ՞ որ ինքը միջազգային statement-ը միջազգային անալիզիա ենթարկվելու, եւ եթե դու պատրաստ ես այսօր, եւ ես համոզված եմ, որ մեր գենշտաբը պիտի որի մանաշ, որ մենք այսօր պատրաստ չենք պատերազմենք Թուրքիա, Ադրբեջան terroristներ սաղի հետ միաժամանակ, ու կա այդ հավանականությունը, քանի որ նախադեպեր եղել են Ղարաբաղյան պատերազմի ժամանակ էլա, ուրեմն terroristներ օգտագործվել, Թուրքիան էլա, ուրեմն անմիջական ոչ անմիջական, բայց մասնակցություն ունեցել է, չէ՞, բաժշկա արել Ադրբեջանին, վերջերս իրանց քաղաքական այս ընկերություն ախպերություն արդեն պետքա շատ բան ասեր մեր հետազոտական կենտրոններին, քաղաքական վերլուծաբաններին, գենշտաբին, գեներալներին եւ այլն, եթե ես բան չեմ հասկանում բանակից, այսքանը տրամաբանում եմ, ուրեմն իրանք պետքա որ հասկացած լինեն, Ռոմ ջան, եւ ճիշտ ձևակերպեն իրանք մտքերը, որպեսզի վտանգի առաջ չդնեին։ Իսկ ինչ վերաբերվում է, որ ուրեմն առել են այս զենքերը, չեն կրակի եւ այլն, ես չեմ կասկածի տակ դնում դա։ Ես գիտեք ինչ, եթե գեներալ Մանվելը իրանց ժամանակաշրջանում նախկինների կարողացել է զիվորի հաց գողանա, շտապօգնության մեքենա գողանա, ես համոզված եմ, որ զենքել են առի, որ չպտի կրակեին։ Եվ էսի ասենք դավաճանության այդ թելիկտիկի մի մասն է, որ սկսվում է։ Եվ գիտես ինչ, շատ հարցերում քո հետ համաձայն եմ, շատ հարցերում քո հետ համաձայն չեմ, այս առումով էլի, մենք պատերազմական երկիր ենք, այսպես բաները պետք է ախր իմանանք եւ հետո նոր միայն ասենք նոր տարածքներ, նոր ինչ չէ, նոր գրիվ, նոր տարածքներ, հաղթելու ենք եւ մնացածը մենք պիտի դիվանագետ լինենք, մեկ էլ պետք է ասենք, օքեյ, պարտված ենք, եկեք վերջշրջանները վերցեք, գնացեք ժողովրդի մարդու կյանքը, Ռոման ջան, համենայնպես իմ համար գերագույն արժեքա, գերագույն հայի կյանքը իմ համար կարևոր է։ Եթե ասեմ տարածքի դիմաց հայ թե տարած, ես ասելու եմ հայ, ա կյանքը, տարածքը այսօր կտանք, վաղը կվերցնենք։ Մեր պատմության մեջ հա տվե վեկալել ենք, տվե վեկալել ենք, հետո էլի ենք տվե, հետո միջի մա տվածա, բայց կարանք հետո վեկալենք, չէ՞, կախված է, մենք քանի փոքր երկիր ենք, գերտերությունների քաղաքական ցուցը շատ բան կախված, մեզանց կապ իրավիճակն է, որ մեզանց բան չի կախված, եւ դու չես կարա մարդկային կյանքով մի սարունով գնաս տեխնիկայի դեմ, ես ո զինվորների հետ եմ խոսում, ինձ ասում են, որ Քրիստինա ջան, չկար թշնամի, որ մենք կռվեինք, մենք պրոստը դաշտում մեր վրա անձրևի պես թափում են ռումբեր, ու դասը ասում ես, չգիտես ասենք ուր է թաս, ո՞տեմ ուր է թաս, ռումբ են թափում, չկա տեղ, որ դու կարաս պաշտպանվես, այսինքն մենք զոհվել են, sense տեխնիկային են զոհվել, հասկանում ես, մեկը օֆիսում նստած կոճակներ ա սխմել ու ասենք այնտեղ մարդկային կյանքեր զոհվել, եթե դու մենք ապրում ենք այդ դարաշրջանում, Ռոման ջան, մենք պիտի հաշվի առնենք ամեն ինչ, հիմա դուխը չի, հիմա մեծ-մեծ խոսալու ժամանակաշրջան չի, հիմա ճկուն, խորամանկ, դիվանագիտական հայլերի ժամանակաշրջանա, ցանկացած երկրի համար, ոչ միայն Հայաստանի, ու հատկապես Հայաստանի, որը շրջապատված է թշնամի երկրներով եւ փոքր է, եւ թալանված եւ հյուծված, չունի տնտեսություն, չունի ռեսուրսներ, չունի գումարներ, մենակ դուխ ունի, մենակ հայրենասիրություն ունի, մենակ բարի սիրտ ու ջիգար ունի, ու իր հայրենիքը շատ ա սիրում, բայց դրանք են արժեքներն, որ այսօր չեն կարա պաշտպանել։ Դրա համար
դիվանագիտական հաղթանակների պիտի գնային, եթե պետք է այդ բուֆերային զոնաներն էլ պիտի տային, եթե պետք է պիտի ինչ որ տեղը լռեին, ինչ որ տեղը ասեին լավ քո ասածնա, որովհետև դրանց կախված էր հազարավոր մարդկանց կյանք, այնպես որ այս հարցում մենք ունենք ոնց որ ասած համաձայն եմ եւ համաձայն չեմ, բայց ֆակտերը որ դու հիմա արի շարունակեմ այդ ֆակտերը, չեմ ուզում գովամ մեր եթերը, բայց վստահ եղի, որ այսօրվա մեր եթերը տարբերվում է քո եթերներից մնացած նրանով, որ այսօր շատ փաստեր են պատմում, որը քո եթերում են պատմում, даже в своих Telegram каналах я это ещё пока не писал. Это я говорю тебе. Спасибо. Смотри. Значит, никто не знает про то, ահագին զրույցներ ա գնում, որ Փաշինյանը Ղարաբաղում պոլկերի հրամանատարները ինչի ա փոխել։ Ինչի ես դու փոխել կոմանդիր պալկով։ Ինչի ես բերել Հայաստանից բերել դրել դեր։ Հիմա ես պատմում եմ, ինչի ա փոխել։ Եվ ես քեզ պատմում եմ, ինչի են մի մասը Ղարաբաղում ատում Դավիթ Տոնոյանին եւ Նիկոլ Փաշինյանին։ Եթե դու հիշում ես, երբ եկավ Փաշինյանը, ասեց, որ պետք է այս ուտելիքի համակարգը փոխենք, շվեդսկի ստոլ սարքենք, եթե դու հիշում ես։ Եթե դու նայես վերջի երկու տարի կեսում ինչ աշխատանք է արվել, դու կնկատես, Քրիստինա ջան, что сначала в одной воинской части появилось это питание, потом другой, ասես կամած-կամած են անում, չէ՞։ Ինչի՞, գիտես, քանի որ բյուջետում փող չկար, որ միանգամից սահմանցնեին, ու ինչքան փող կար, ինչքան հնարավորություն, այնքան շուտ-շուտ անում էին։ Իսկ դու գիտես, որ նույն Ղարաբաղում հիմա արդեն ես ասում եմ, որ դեղ եղել է 6-7 հատ փող, հա, 6-7 պալկով։ Ամեն պալկում 2000 հոգի եւ բացի դրանից ուրիշ զինվորական մասեր։ А ты знаешь, что в Карабахе до этого было питание другое, а? Երբ մի հատ կաստրուլ է դրնում Սեվանի վրա, 10 հոգի ցած 5-ին հոգի նստում էին, հա? Ու այդ կաստրուլի մեջ ինչ որ կապուստա կամ ինչ որ կարտոլ, մեջը գցում էին մի հատ երկու գթալ ցած միս սոխով ժարել արած, այսինքն պետք է գցեին 10 հատ գթալ միս եւ սոխ, բայց գցում են երկու գթալ։ Ու կե, ուրպես կե։ Ինչքան մեջից յուղ գողացան, միս դու չես կարող հասկանաս։ Զինորայել տղա տողուտի չի մերնել սոված։ Էս է մտածողությունը։ Չեմ ասում բոլոր զինորական մասերում, բայց վստահ եղի, որ մեծամասնություն զինորական մասերում գողանում են եւ հացը եւ միսը, ամեն ինչը գողանում են։ Ես ունեմ զարմիկներ եմ ունեցել, որ ծառայել են ընկերներ, համադասարանցիներ եւ բոլորից էլ լսել եմ, որ ուղարկում են դիրքեր, հաց չեն հասցնում, սոված էին թողում այդ ժամանակները եւ իրանք ստիպած ինչ գտնում սպանում էին, ուտում էին, կամ ասենք մի ձեւ հաց էին հայթայթում, սոված էին մնում։ Միշտ հիմա իմ աչքի դեմ այն տեսա հոլովակը, որ ես տեսել եմ տարիներ առաջ ու ես այնքան եմ լացել դրա վրա, որ զինվորը իջել էր դիրքերից, սոված մտել էր քաղաք, թե գյուղ, այդ մոտակա գյուղը եւ արցախցի մի հայ բնակչի սեղանին էր եղել, թե այդեղ ինչ որ սառնարան էր եղել, մեջից սմետան, մի բանկա սմետան էր առել, նստեք երել, ոստիկանություն էր կանչի արցախցի բնակիչը, բռնել էր տվել այդ զինվորին որպես գող։ Ես հետի որ տեսա, ես տես տարիներ առաջ եմ տեսել սա, երևի մի 8 տարի առաջ, ես նենց եմ լացել, միչեւ հիմա իմ մեջ տպավորված է դա, ու ես ասում եմ, այսիշ տեսակ ժողով ուրթեն։ Եթե զինվորը կգնա դիրք, կկանգնի, կպահի սահմանը, որ իրանց չգան, մտնեն կոտորեն, իրան ընդ հերիք չի սոված թողնում բանակը, մի հատ էլ էս մարդը սովից իշնում է, մի հատ սմետանա վերցնում, որ ուտի դու դատի ես տալիս այդ մի սմետանը, չես բերում սուպրասեղան գցում, ասում զինվոր բալա, ես քո ցավը տանեմ, արի նստի քեզ հաց տամ, դու իմ տան տղեն ես, քանի որ իմ անվտանգությունն ես այսօր պաշտպան, դու կանչում ես ոստիկանություն բռնել ես տալի, ես չգիտեմ ինչ որ որակի մարդ դա կարա լինի։ Եվ այսօր այս այդ նույն արցախցիներն էին, որ այդ նույն որակի մարդիկ էին, որ այսօր տժում էին Երևանի կաֆեներում, երբ որ Հայաստանից գնացած կամավորներն ու մեր բանակ այնտեղ կոտորվում էր տասնյակներով երկաթների ու բանի բոմբերի տակ։ Չես կարա չասես, եթե տեսել ես, չես կարում չասես։ Եվ իմ ծառայեց իմ ախպերները կամ իմ համադասարանցիները կամ իմ ընկերները, ովքեր որ ծառայել են, ասում էին, սոված են մեզ թողում եւ ընդհանրապես շատ վատ են վերաբերվել։ Ինչ չի եղել այդ վերաբերմունքը զինվորի հանդեպ։ Անենց որ ես
քո հետ եմ ես հարցով, ինչ որ ասում ես ասա։ Հիմա երկացնեմ էլի, որ ոչ մի կայքում չկա այդ ինֆորմացիան, ոչ մի սայթում, հիմա քո եթերում ա դահանջում։ Ինչի են այդ կամանջեր պահական Արտուր Փաշինյանին եւ Տոմոյանին։ Այն դրա համար, որ այդ ուտելիքի մոմենտը որ փոխեց, Փաստորեն Пасторен, зимурака масса, патнумем кес, что у командира полка есть начальник штаба, а мы полк. Зампатыл, воро патасхана талис, керосин, бензин, а, евшоре. Евка, зампатех, аркенерес, зампатыл, воро патасхана талис, утеликин, ев зампатех, воро патасхана талис, топливо. Стацума, вор, Пашиняна, это нор система, вор мацерец, зимурака масса, эль чистанум, это картоль, это миса, че, вор иранц, помещения у них берем из сакчменде, эндерицель, шаткнерец, икан узумей, ованумей. Эсмарте как Никол Пашиняна, и как Давид Тоноян, вас эти еду будет готовить гражданская служба, не полк, а гражданская служба. И меня идет есть кейс АСМ, вор, сазим воре, хамар, вот что меня каре вор, андра хамар вор, и как лет остану, первый, второй, третий. А сенс моментелька, вор, асма мер зим вора, Боря подносил вора, ты не мог иначе суп узывать его. Инка Ирам Авели Мартас, ну, ханте ярпинка мучимасе пас око, у гидес, че зиморка вор крутоя, ира хамари иначе мисса бамба тусма, так и картольнер карва шупарди драм обманатся, а асен иначе вор тюгица, чикаром коса, кота Ирам. Искстер амен зимора, хабасара, харгума эт зимора, к зимора ира подносит унума. Իրա պատմոսից հացալոտում։ Այսինքն դու պատկերացնում ես Դավիթ Տոնոյանը եւ Նիկոլ Փաշինյանը, որը որոշեցին կերակրեն իրան զինվորին, ասում են Ղարաբաղում այդ պոլկերի նախ կամանդիրները ատում են իրան դրա համար, որ իրանք ուզում են կերակրեն իրան զինվորին։ Դու հասկանում ես ինչ абսուրդ է սա։ Понимаешь, что это за абсурд? Որովհետև էտ է կոռուպցիան կամած-կամած վերանում այդ քայլերով, դրա համար էլ տենց է լինում։ Ես գիտես ինչ, այո, տենց քայլեր պիտի անեն, պետք է բաներ խորտներ ստեղծվի, նայեն, նաև ուսումնասիրեն, նաև գիտես այստեղ օրինակ Ամերիկայում կա CIA, որը FBI-ը չի, այսինքն արտաքին այդ բանով չի զբաղվում, հա, այդ ազոտությամբ, այդ անալիզներով, ինֆորմացիա հավաքով, այլ ներքին, ներքինով է զբաղվում CIA-ը, այսինքն ինքը սկսում է այս մինիստրություն ուսումնասիրել, այն թաքուն գաղտալուսումներ, կամերաներ եւ այլն, մեկ էլ մոբ միած սկանդալ են հանում, որ էսի շտեղը կոռուպցիա սենց բան ա եղել, դատում են Ամերիկայում, ու սենց սախ սսկվում են։ Գիտես ոնց են CIA-ից մրցում։ Եվ դրա համար հիմա շատ կարեւոր է, որ Հայաստանն էլ ունենա այդպիսի մի հատ խորհուրդ, որ ինտերնալ, այսինքն ներքին, ուրեմն անալիզին քանի, հետախուզություն անի եւ ստուգի, որտեղ ինչա կատարվում, բանակում ինչա կատարվում, այս զորամասում ինչա կատարվում, այս դպրոցում ինչա կատարվում, այս նախարարությունում ինչա կատարվում, որ ամեն մեկը զգաստ լինի, որ մեզ հետևում են, պատերն էլ այստեղ ականջներն են, ասենց զգուշ լինեն, որտեղ կոռուպցիան կերել է Հայաստանը եւ ամեն ինչի, ամեն մի ուրեմն անկման, ամեն մի պարտության, ամեն մի չգիտեմ սպանության հիմքում կոռուպցիան է առաջին հերթին, կոռուպցիան, իշխանավորությունը, մարդկանց եւ այլն։ Կոռուպցիան ոչ թե կանդել ամենակ Հայաստանը եւ իմիջայլուց Արցախին էլ է շատ վնասվել, մեր սիրելի արցախցիներին, ասեմ քեզ այդ կոնկրետ հացը, հացի հարցը, հա Փաշինյանը որ եկավ եւ Տոնոյանը, մեր զինվորները ուտում են առավոտը, ցերեկը եւ երեկոյան տաք հաց։ Գարյաչի хлеб, представляешь, что такое горячий хлеб. Իսկ միջև Փաշինյանի գալը, դու չես պատկերացնում հացի որակ։ Այն պատճառով որ վշի սորտ այլուրա, ինչ որտեղ կորում է, երևի դու հասկանում ես որտեղ է կորում։ Ու խառնում են, չգիտեմ, իչմեն, ոչ, вообще даже не зерно, իչմեն, овёс, горох, что попало, понимаешь? Это хаца кислое было, кислый хлеб был, котлум էր, вообще не дорезывали. Եվ դու գիտես ինչի մասին ուզում նշեմ, որ այն մարդը, որ այդ հացի վրա լավ փողը աշխատել, ինքը մեծ իր համար դվարեց ասարքի, որ տենաս կարող աչքը սենց էլ ֆռա գնա միջև օդ, մեծ տուն ասարքել, եւ այսօրվա դերությամբ առաջի անգամ եմ ասում, բոլորը թող լսեն Քրիստինե Խալաջանի եթերին, դու գիտես, որ Հադրութ քաղաքում, Քրիստինա ջան, 32 տարվա ընթացքում Ղարաբաղցիները չեն սարքել одну детскую площадку. Ты делал, да, детскую площадку? Я помню. Այո, ես հարապարակներ սարքել եմ, հայերեն էլ ասենք, որտեղ մի եթերի մեջ կան մարդիկ չեն հասկանում հայերեն, մի հատ խաղահարապարակ Հադրութ քաղաքում չեն սարքել։
չի եղել, մի հատ հրաապարակ, չի ասեցի, խաղապարակ, հրաապարակ, հա։ Հա։ Պատկերացնում ես դու, այսինքն 32 տարում մի հատ չեն սարքել։ Բայց Քրիստինա, այն այլուրը գողացած փողով մեծ տուն են սարքել, չեմ ասելու որ գյուղում, որ քաղաքում, արդ գյուղում։ Հիմա ես հարց եմ տալիս։ Էս ոնց է երեխաների վրա հատուցի համար դու $1000, $2000 չեք գտել, այդ երեխաներին մի քիչ ուրախացնել։ Բայց այսօր ես պատմում եմ, որ Ղարաբաղ բերում են ներեգություն, 1000 ներեգություն, որ այդ բառը կասեմ, քանի որ աղջիկներ են նայում եւ կնանիկներ են նայում, ներեգություն են բոլորից խնդրում, բայց ես ոնց ստացա, որ $1500 եք տալիս Ուկրաինայից բոզ եք վերում, դրան փող հասնում ա, մի հատ դիշերվա փող, հասկանում ես։ Հիմա լրագրողը չասի այդ բաների մասին։ Հիմա մենք ասում ենք, մենք Հադրութը սիրում ենք, մենք Ղարաբաղը սիրում ենք, Արցախն ենք սիրում, սենց եք մենք սիրում։ Եթե մենք այդ ստրիպտիզյորշան, այդ պարուհին Ուկրաինայից ավելի շատ եք հարգում, որ իրան ավելի շատ փող եք տալիս, քան թե ծախսում եք Հադրութի երեխոսի վրա, ումի՞ն եք մենք սիրում, Ուկրաինայից այդ աղջիկան, թե մեր Ղարաբաղն եք սիրում։ Իսկ իրան սեփական անձը, Ռոման ջան, ոչ նրան, ոչ նրան, որտեվ այդ ուկրաինացին իրանց ուրախացնում ա, իսկ երեխեն, որ խաղահարապարակում խաղում ա, իրանք տենց բաներից չեն ուրախանում, հասկանում ես, այդ որակի մարդիկ ուրիշ արժեհամակարգ ունեն, իրանց ուրիշ բաներ են հետաքրքրում եւ ուրախացնում, դրա համար էլ քո հարցի պատասխանը տենտեղ ա, գալիս ենք հասնում ենք մի հարցի, թե ինչպիսին պիտի լինի մարդու որակը։ Ռոման ջան, ինչպիսին պիտի, ինչ պիտի փոխվի մարդու մեջ, հայի մեջ, որպեսզի մենք ունենանք լավ հասարակություն, որպեսզի մենք ունենք լավ մարդկային որակներ, եւ ինչ դու շատ ես գնում Հայաստան, շատ ես շփվում մարդկանց հետ, ինչպիսի տրամադրվածություն կա, ինչպիսի մտնոլորտ է, ինչ են խոսում մարդիկ, ես ուզում եմ, որ դու ականատեսի աչքերով, քանի որ նաեւ լրագրող ես, գիտեմ, որ ուրشادիր ես այդպես բաների, ինչ ես դու ուրեմն նկատել, կկիսվես մեզ հետ։ Նոյեմբերի 16-ից ես Հայաստանում եմ եւ բոլոր ովքեր նայում են գիտեն, որ ես գնում եմ զոհված ընտանիքներ, վերաբորների ընտանիքներ, ընդհանրապես շփվում եմ մարդկանց հետ։ Ուրեմն նայի սկզբից, որ նոյեմբերի 10-ին ստորագրեց այդ թուղթը Նիկոլ Փաշինյանը, դու գիտես, որ համացանցը, Facebook-ը, Instagram-ը սա լցված էր ինչ-որ նեգատիվ, հա, ու Հայաստանում էլ շատ վատ էր մարդկանց վիճակը, բայց ուզում եմ ասել, որ բոլոր դրանք, ովքեր առաջի երկու ամիսը, մանավանդ առաջի ամիսը, ասում են Փաշինյանը պետք է հանել, մեղավորը Փաշինյանն է, պետք է գա այս մեկը, մեկը պետք է գա այն մեկը, դες ի՞նչ է կատարվել։ Հայաստանում մարդիկ они были в горе, հա, հայերեն ոչ էլ ասում, горе, страшное горе. Սուքը։ Սուքի մեջ են եղել, բայց չեն խելագարվել։ Իսկ դրանք ովքեր օգտագործել են այդ վիճակը, այդ վատ վիճակը Հայաստանին, որպեսզի իրանց շահերը առաջ տանեն, իրանք դից էլ չհասկացան այդ Ցարուկյանը, Արտուր Վանեցյանը, նաև մեր Ռուսաստանի հայն հայ մայրը, դից էլ չհասկացան, որ հայ ազգը սուքի մեջ է, բայց չի խելագարվել։ Այսինքն բացատրեմ բոլորիդ, ովքեր նայում են այս եթեր, պատկերացրեք, Աստված ոչ անի ձեր տունը վարվելա, ու ինչ որ մեկը եկել է, ոչ թե օգնում է, որ ջուր գցի, որ այդ կրակը, չէ՞, միջացնի։ Այն ասում է, Քրիստինա ջան, գիտես ինչի է տունդ վարվել, քանի որ քո ընկերը կամ ընկերը վատն է, դու պետք է իրան մեղադրես։ Ու դու մտածում ես, ասում ես Աստվածին, ես իմ ես սուքի մեջ եմ, իմ տունս վարվել է, ես մարդը եկել է, մեզը տավ, որ ջուր վերցնի, ինձ հետ գցի շպրտի այդ կրակի վրա, ինքը կրակի մեջ բենզին է գցում, հասկանում ես։ Այդ մենք իմանալով որ մենք ինքած զող ունենք, վերաբոր ունենք, նաև հայ Ռուսաստանի հայերը, այս ինչքանով է սիրում, մենք այսքան վերաբոր ունենք։ Հիմա ես գնում եմ տներ, Քրիստինա ջան, ես 3 տարել եմ մի հատ ընտանիք օգնություն, ուզում եմ պատմեմ ինչ ասել մայրիկը ինձ։ Մի հատ կին ինձ գրել է Facebook-ում, ասում է Ռոման ջան, մի հատ կին կա, երկու հատ տղա ունի, մի հատ տղան զոհվել է վթարից, то есть умер от автокатастрофы, երկրորդ տղան էլ զոհվել է։ Ես գնացի իր օգնություն տարա, մոտոգրաֆիս 50000 դրամի պրոդուկտ։ Այսօր այդ կինը գրել է, ասում է ինքը, դու որ գնացել ես Ռոման ջան, ուրախությունից լացել է, ասում է ի՞նչ է պատահել։ Ինքը ասել է, ես իմ տղուս գերեզմանը գնում եմ շաբաթ երկու անգամ,
բայց քանի որ Ռոման իր խմբով այդ ուտելիքը բերել է, որ ես հիմա այդ ուտելիքի վրա փող չեմ ծախսելու, ու այդ փողը ազատվեց, ես ամեն օր եմ հիմա գնալու իմ տղուս գերեզմանը։ Դու հասկանում ես, ինչ վիճակում են մեր ծնողները, Քրիստինա ջան։ Հիմա ես հարց եմ տալիս, Ամերիկայից հայերը, Ռուսաստանից հայերը, դուք ինչով եք զբաղված։ Հայաստանում այսքան ցավ կա, այսքան զոհված ընտանիք կա։ Օրինակ, լավ, Փաշինյանը վատն է, Ատոնոյանը վատն է, Քրիստինա ջան, չի կարելի մի 3-5 ամիս սպասել, սկզբից վերքերը մարգրել, վերքերը, հասկանում ես, Արմենիա վրանը նախոծեց, ունիո րանը, վերքերը, ով ասենց բանանում, ու վստահ եղի, հիմա, կոնկրետ հիմա, այսօր հունվարի 25-ն է, չէ, Քրիստինա ջան, հունվարի 25-ն է, չէ, այսինքն անցել է արդեն մոտավորապես 2 ամսու կես, չէ, արդեն ուրիշ ձև է, մարդիկ արդեն հասկացան, ով է ինչ Իրանից ներկայացնում, եթե դու նկատում ես, ոչ մի միտինգ չկա, ո՞ր են բայ մարդիկ, ով որ փողով գնում են հրապարակ, եւ վստահ եղի, որ հայ ժողովուրդը, հայ ազգը հիշեց, ով է դժվար օրը քարկցել, ոչ թե Փաշինյանի հանդեպ, ես ինչի՞ եք մտածում, որ Հայաստանը Փաշինյանն է, Փաշինյանը մի հատ տղամարդ է, Հայաստանը մենք բոլորս ենք, կապ չունի, վատն եք թե լավը, եւ մենք բոլորս խնդում ենք, բոլորս լացում ենք, մենք բոլորս պատասխանատու ենք Հայաստանի համար, եթե մենք պարտվել ենք, պարտվել է ոչ թե Փաշինյանն է պարտվել, մենակ թույլ հայն ասում, Փաշինյանն է մեղավորը, մենք ավելի վատն ենք դարել, Քրիստինա ջան, քան թե 32 տարի առաջ, քանի որ ես 32 տարի առաջ Բաքվից մեր ընտանիքի հետ մենք փախել ենք եկել Ստեփանակեր, մենք մինչև 92 թվականը բոմբի տակ էինք նստած, Շուշիից մեզ վրա կրակում էին, մենք եղել ենք առանց գազ, Քրիստինա, առանց լույս, մենք ջուրը գնացել ենք քերծից վերցրել, ոչ ջուր է եղել, ոչ գազ, բլոկադա, իսկ հիմա Հայաստանը ճանապարհը բացել է, Ստեփանակերտում այդ 44 օրը լույս է եղել, ինտերնետ է եղել, իսկ մենք ինչ ենք արել, այս ով է ասել, որ այս ոնց ստացվավ, Քրիստինա ջան, որ 50,000 Ղարաբաղցի փախել են եկել Հայաստան, հարցը տալիս են կնանիկներին, ես հասկանում եմ, իրանք չեն ուզում անան, իրանց երեխոցն են անում, բայց Քրիստինա ջան, իսկ ով պետք է հաց թխի մեր զինվորների համար, կարաս ասես, ով պետք է հիվանդանոցում այդ զինվորներին օգնի պահես, скажи, пожалуйста, кто это должен делать? Ես ով պետք անի, Փաշինյանը, պատերազմը ոնց է լինում, սա գնում ենք մենք Երևանում հյուսիսային պողոտային տները գտնում, ասում ենք, Փաշինյան, մեզ թող դուր մենք սպասել, իսկ ով է կրվելու, հիմա ես քեզ պատմում եմ, ես 44 օրվա ընթացքում մի պսլալի նաշմ սալդատամ նասկի ի տրուսի, դա ոչ մի դեղ դու չես կարդալու, բայց դու գիտես, որ պրոբլեմներից մեկը եղել է նա, որ մեր զինվորներին տրուսիկ եւ նասկի չի եղել, որ փոխեն, քանի որ դու պատկերացնում ես, տղերքը վախեցել են նասկին հանել, որ այդ մոմենտը բոյ սկսի, այսինքն չի կարողացել տղան բացինք են հանի, գոնի փոխի նասկին, հասկանում ես, ոչ էլ չի եղել, որ փոխի, կամ էլ ներեգություն եմ խնդրում, когда трусы человек не меняет 44 дня, это дискомфорт, понимаешь, когда он чистоплотный, это очень тонкая материя, Саша, барак հարցերա, բայց ամեն այդ հարցը ազդում է մեր զինվորի վրա, հասկանում ես, կներեք, կնանիքներ, ես դուք ձեր հողը թողել եք, ով պետք է հաց թխի, իսկ հացը բերում էին Հայաստանից, ես կարամ ասեմ, ինչի եմ ես պաշտպանում Փաշինյանին, Փաշինյանը մեղավոր չի, Քրիստինա ջան, что мы ռուսերեն ասում են стали мелкие, հասկանում ես, շատ մանրացել ենք, ասել ենք մանրախնդիր մարդ, հա, ներես մեկ շատ եք մանրացել, այո, մեզ շատ հերոսներ է եղել Ղարաբաղում, եւ Ղարաբաղի ժողովուրդը, հասարակ ժողովուրդը ահագին իրաց տղաներից զոհվել է, եւ մենք ցավակցում ենք, մենք սիրում ենք Ղարաբաղցիներին, բայց մենք պետք է փոխանցենք, ես իրենց ասում եմ Արցախցիներ եւ Կյարապախսկի կլան, դրանք տարբեր հասկացություններ են եւ տարբեր խմբեր են ընդհանրապես ամեն առումով, ուզում եմ լսեք, ինչի ենք մենք այս ցավոտ փաստերը պետք է պատմենք, գիտես ինչի, քանի որ հնարավոր է, որ պատերազմը լինի 2 տարից հետո, հիմա մենք պետք է իմանա Հայաստանի ղեկավարությունը, եթե հաջորդ պատերազմը լինի, պետք է ինքը հասկանա, որ ժողովրդի վրա հույս պահել պետք չի, հիմա ես գաղտնիք եմ բացում, մեծ գաղտնիք առաջի անգամ, որ Հայաստանի ղեկավարությունը գիտես ինչից է ամենաշատը շոկի մեջ, ты знаешь, от чего больше всего в շոկի руководство Армении, то что я говорю, это эксклюзив в твоем эфире. Руководство Армении не ожидало, чьи спасели,
որ Ղարաբաղի ժողովուրդը տենց կան, կթողնի շփրտի ու պակնի գնա։ Դու հասկանում ես, չի սпасել։ Մինչ հիմա շոկի մեջ են, երկու ամիս անցել։ Մինչ հիմա իրանք մի հատ հարց են տալիս։ Էս ինչի տենց արեցին, ինչի սաթ թողեցին ու փախան։ Իսկ մա ով պետք է պահի։ Քրիստինա ջան, եթե զինվոր եկելա Թավուշի մարզից, Հադրութում, նա ի՞նչ է իմանում, որ գյուղն է, որ գյուղը, որ ծմակն է հայի ծմակը, որ ծմակն է թուրքի ծմակը, ճիշտ հասկաց։ Այդ տղան ո՞նց հասկանա։ Աչա գնում կարողա թուրք դուրս գա, հասկանում ես։ Սա շատ հետաքրքիր հարց էր, բայց չէ՞ որ օրինակ պատկերացրու Գյումրիի վրա հարձակում է, Գյումրիցին թողում է Գյումրին, մենք տանում ենք Գյումրին, գցում ենք Հադրութիներին, ու Հադրութինը ասում ենք, դու գիտես չէ՞ Գյումրիի կենտրոնից ո՞նց պետք է դուրս գաս դեպի չգիտեմ էս մի մասը, ո՞նց իմանա որտեղ է կենտրոնը, որտեղ է Ուկրաինան, понимаєш? То есть местность человек не знает, մեր զինվորները չեն իմացել, որ գյուղն է Հադրութի շրջանը։ Տեղանքը չեն ճանաչել, բնականաբար պիտի իրանց հետ լինեն մարդիկ, ովքեր ճանաչել են տեղանքը, դրա համար շատերը հենց տենց էլ գերի են ընկել, չեն իմացել ուր են գնում, կամ որտեղ արդեն հանձնված, չեն կոորդինացվել ճիշտ, եւ գերիները հենց շատերը տենց են գերի ընկել։ Խոսքը դրա մասին է, Քրիստինա ջան, որ այն հայերը, որոնք այս քան ժամանակ, օրինակ դու ես շատ շփվում, այն հայերը, հայողիները, որը քեզ ասում են, որ Քրիստինա ջան, մենք սա սուրբ ենք, մեղավորը մենակ Դավիթ Պոնոյանն է, կամ էլ Արայք Հարությունյանը, կամ Նիկոլ Փաշինյանը, դա ճիշտ զրույց չէ։ Ճիշտ զրույցը նա է, որ մենք բոլորս մեր, այո, գիտես ինչ, ուժեղ մարդիկ եւ միշտ պատասխանատվությունը իրենց վրա են վերցնում, ինչու՞, որտեղ մենակ իրենց վրա իրանք կարան կառավարեն, անալիզներ անել, վերլուծեն եւ հետեւություններ անեն։ Իսկ եթե դու թույլ մարդը միշտ բարձվում ուրիշների վրա, որտեղ ինքս իր եսն է, սեփական եսն է պաշտպանում, վայ ո՞նց ասեմ ես մեղավոր եմ, բա որ հանկարծ ինձ ասեմ վախկոտ է, բա որ հանկարծ ինձ ասեն էսա, եւ եթե թույլ մարդու մտածելակեր, բա երբ որ ինքը ասում է դու ես մեղավոր, ես ինչ հարցով, ես միշտ ասել եմ, սենց ես անում, իրեք հատը քեզ ա ցույց տալիս ախեր, բա քո մասը էս ամբողջ ծրագրի մեջ որ նա եղել, դրա համար ես հենց պատերազմի հաջորդ օրը ասել եմ, սրա պատասխանատուն բոլորս ենք անխտիր, եւ մենք տապալվել ենք սուրքում դիվանագիտության մեջ, եւ արտաքին դիվանագիտության մեջ, եւ ռազմավարության մեջ, եւ ժողովրդի ես որ տեսա Արցախը, երբ որ այդ համաձայնները կնքվեց, հաջորդ օրը գող էին բռնում, որ տուն էր թալանում, ես ասացի ես հանձնվում եմ արդեն, ես չեմ հասկանում սա, ես չեմ կարողանում պատկերացնեմ սա, բայց ես միշտ հիշում եմ, որ նույն բանը կատարվել է նաև երկրաշարժի ժամանակ, երբ որ պլատակտի տակից մարդ իր երեխուն է հանում, մեկը գնացել է մյուսի խալին է գողանում, կամ զարդերը, կամ ապրանքները, եւ քանի կամ մեր մեջ այս ստոր տեսակը, այս ո՞նց ասեմ, ագահ, անկուշտ, դավաճան, տականք տեսակը, քանի կա մեր ազգի մեջ, մենք ազգովի մեղավոր ենք, վերջ, որ մեր մեջից չեն կարողանում այդ մոլախոտը քաղենք, վերջապես մենք մեր մեջից եւ մենք մեր համայնքների մեջից, մեր քաղաքներից, մեր գյուղերից եւ հետո մեր ամբողջ հասարակությունից ազգի մեջից, ստեղ պիտի աշխատենք մենք։ Ռոման ջան, ես բա ինչի եմ անում հոգեվոր լայվեր, ես բա ինչի եմ անում սենց վերլուծական հաղորդումներ, որ ճիշտը ճանաչենք, ճշմարտությունը ճանաչենք, բարոյական արժեքները զարգացնենք, հույս հավատ ունենանք, միասնականություն սեր ունենանք, իրար հանդեպ հարգանք ունենանք, որ թացը չորից ջոկենք, որ հասկանանք որը որն է եւ որն է ճիշտ ճանապարհը, որն է որտեղ է մեր փրկությունը, եւ ինչքան շուտ մենք հասկանանք, որ մենք պիտի մաքրվենք ներսից, դրսից, որպես ություն, մաքրենք բոլոր ուժային կառույցները, դատարանները, քաղաքականությունն ու բանակը, եւ այս արատը մաքրենք մեր բանակի մեջից ու միասնականորեն իրար բռնենք, սպայկա լինենք, Սփյուռք Արցախ Հայաստան ջավախ, ես ջավախտել եմ միացնում, սա էլ է մեր հարցը, մեր նայիտի, եւ քանի մենք չենք այտենց բռնե, մեզի այսենց հանգիստ պարակտելու են, հանգիստ կոտորելու են, հանգիստ հարցակման են ենթարկելու, ով ասեց որ Սփյուռքի ապահովա, ով ասեց այսօր գորշ գայլեր կան Գերմանիայում, տեսանք ինչ կարան անեն, եկան չագուճով Ֆրանսիան խփեցին հայի գլխին հայերի դիմացով, մեր մոտ
որ այդքան ուժեղ համայնքա Լոս Անջելեսը 70,000 անոս ցույցի մեջ գալիս էին մտնում էին պրովոկացիային անուն տերորիստական բանով ավտո քշում էին ժողովրդի մեջ ամենտեղ էլ ամեն ինչ կարա լինի քանի չենք հասկացել որ մենք սպայկա պտի լինենք այսենց բռնենք իրար անկախ նրանից ասենք մեկը հարուստա մեկը աղքատա մեկը ջահելա մեկը տարեցա մեկը չգիտեմ բիզնես ունի մեկը չունի անկախ լրիվ այդ ամեն ինչից տարբերություններից քաղաքական հայացքներից չգիտեմ մեկը ավետարանչական եկեղեցիա գնում մյուսը առաքելական հարգենք պրոստը իրար հարգենք մենք իրար որպես հայ եւ իրար չբռնենք մենք չենք կարանալու այս ամեն ինչի վիճակից դուրս գանք եւ դրա համար շատ պիտի լինեն սենց եթերներ ուրեմն քայլերով պատասխանում են ինչ պետք է մենք անենք որպեսի դուրս գանք ճիշտ ճանապարհ առաջինը դրամաշին ես միշտ եմ ասում հայկական պրոդուկտները այն բոլորը ինչ հայաստանն է արտադրում Սա խոսքը գնում է առաջին первый ուղիղ տրանս մասին ովքեր ապրում են Հայաստանում դուք մտնելով հայկական խանութ պետք է հայկական բաներ վերցնեք եւ ձերը պետք է գնա հայկական ապրանքի հիմա սա պետք է մեր երկրին քանի որ շատ պատիճակում է երկրորդը մենք ճանապարհների վրա ես Հայաստանում եմ լինում ճիշտ է տաքսիստները շատ լավ են աշխատում շատ կուլտուրական բայց մեր վարորդները պետք է ավելի շատ հարգեն իրար ինչի համար եմ ասում սա փոքր հարց չի եթե բոլորը ավելի իրանց ուշադիր պահեն կարող է այս տարի մենք փրկենք 20 հատ կյանք իսկ 10 տարում 200 հատ կյանք то есть мы можем спасти 200 армянских жизней если мы будем себя вести нормально на дорогах Ինչի մասին է խոսքը գնում, դու շատ լավ գիտես Հայաստանում, որ տղամարդը, որը իբր կուլտուրական է, ինչ քփուրներ է տալիս դրան, ով մի քիչ, ասենք, ձախ գնաց կամ, չգիտեմ, աջ գնաց, սա մի քիչ ճիշտ չէ։ Երրորդը, Քրիստինա ջան, մեր Հայաստանը սկսում է Զվարթնոցից, երբ դու իջնում ես Զվարթնոցում, եւ բրցնում ես դեղ, որտեղ դու թռնում ես։ Ես մի հատ շատ բան եմ հետաքրքիր տեսել, ուզում եմ հիմա ասեմ եթերում։ Ուրեմն Զվարթնոցում աղջիկներ են աշխատում եւ տղամարդիկ։ Եվ մարդիկ ասում են՝ մի հատ բացեք ձեր սունկա, մենք ուզում ենք ուշադիր նայենք։ Եվ ես շատ եմ տեսել տղամարդիկ, որոնք կոպիտ ասում են՝ ինչի՞ պետք է բացեմ, ինչ ես ուզում, չգիտեմ ինչ։ Մի հատ հարց եմ տալիս։ Այդ նույն հայը կարա այդ նույն ձևի, ասենց կոպիտ խոսա в Тель-Ավիվի կամ Նյու Յորքում։ Դու ասա, Նյու Յորքում կարա այդ նույն հայը ասե՝ «Լսի, ինչ ես ասում»։ Բայց աղջիկը, հայ աղջիկը աշխատում է Զվարթնոցում։ Դու սենց ես հարգում մեր հայրենիքը։ Եկել ես շատ կներես $500 քոսուտ ծախսում ես Հայաստանում, քեզ ի՞նչ է թակավորի տեղ ես դրել։ Չէ, եթե դու եկել ես Հայաստան, դա չի նշանակում, որ դու եկել ես ու կարաս քեզ Միանշանակ համաձայն եմ քո հետ, կան սփյուռքային արը ու իրենց շատ վատ են դրսևորում, շատ կոպիտ են, երբ որ իրանք տենց բաներ ստե թույլ չեն տալիս իրանց։ Եվ կան նաև Հայաստանից էլ հակառակն էլ աշվի առնենք Ռոման ջան, ինձ ես տաքսու գները միշտ ճշտում եմ, միշտ իմանում եմ ուր եմ մեթում, ու ցենց մի հատ բան եմ ես անում։ Երբ որ ինձ տաքսիստը ճիշտ է ասում գինը, ես միշտ իրան ասենք մի 10,000 դրամ ավել եմ տալի։ Ասենք մի $20 ասում եմ, քեզի բանի ճանապարհից ասա, սա էլ քեզի թիփ, որ դու այդքան ազդիվ մարդ ես։ Եթե ուզում եմ օրնեմ ինչ որ մեկին, հա, ուրախություն տամ այդ մարդու, օրը դարձնեմ լավ բան, չէ՞ որ իրան գնահատեցին իր ազնվությունը։ Սա էլ է քայլ, գիտե՞ք Սփյուռքային էլ գնահատեք ազնիվ մարդկանց, գնահատեք, ձեզ լավ սպասարկում են, կոմպլիմենտ արեք, թիպ տվեք, գնահատեք, տաքսիստը ազնիվ է ձեր հետ, գինը ճիշտ է ասում, հանեք մի $10, $20 թիպ տվեք, բան արեք, ոգևորեք այդ ազնվության դրսևորները, բայց այն մարդիկ, ովքեր ինձ խաբում էին, որ լրիվ կրկնակի գին էին ասում, բան է անում, հանում է թիպ էլ չէի տալի, ուղիղ այդքան, ինչքան որ ես գիտեմ ճանապարհած ախսնա, այ այդքան տալիս է, ասենք 1000 դրամ պիտի լինի, ինձ ասում են 2000 դրամ, ասում է չէ, ասում է հայրիկ ջան կամ ախպեր ջան, դու ինձ խափում ես ասում, ես ամեն օր այս ճանապարհը գնում եմ, 1000 դրամ եմ վճարել, ասես 1000 դրամ ծավալ չեմ տալու, ան գնա ու ուզես բողոքի, 1000 դրամը դնում ես ուսե գալ, թիպ էլ չէի տալի, բայց այն մարդը, որ ինձ ճիշտ էր ասում, ես հանում 10000 դրամ էլ ավել էի տալի, գիտես ինչի, որ ես ուզում եմ որ մարդիկ անկեղծ լինեն, արդար լինեն, բարի լինեն իրար հանդեպ, եւ այ այտենց վերաբերմունքը պետքա բարձր գնահատվի։ Խանութ եմ մտել, բանի փողոցի վրա, Նալբանդյան։ Ուրեմն այդտեղ մի հատ խանութ կա, ասենցի աստիճաններով իշմեր ներքև։ Բան չի ուզում առնել։ Հավեսի համար մտել եմ սպասարկումը տեսնելու համար։ Տեսնեմ ոնց է սպասարկում։ Այդտեղ մի հատ տղա կար, վայ այդ ինձ ինչքան ապրանք ասենց դերեց գոված, գիտես երևի մի $100 ապրանք եմ այդտեղ առել, ու ասացի ուրա քո շեֆը։ Կանչեց, ասացինք դա մեր տնորեննա, բան եկավ ինչով կարող եմ ձեզ օգնել, ես ես քեզ ասում 2 տարի առաջ։ Ասացի, գիտեք, այ այս տղային տեսնում եք ասի, ինքը հոյակապ աշխատող, բարձ եմ
այսօր բոլորը լսեն խանութում, ասի հո Յակոբ ինքը սպասարկություն տվեց, սենց բան ես Հայաստանում չեմ տեսել, ասի որ ես տեսակ ինքը նենց ինձ ապրանք ծախեց, ոչ բան չի առնելու, $100 առիթուն այ ասի առած գնում եմ ես, որովհետև ինքը ճիշտ սպասարկում տվեց, ասի Իրան աշխատավարձը կամ բարձրացեք ու ձեռներից բաց չթողեք, ասի որովհետև նման մարդ նման սպասարկում դժվար թե գտնեք, ասացի ու էսի ես տալիս եմ Իրան թիպ իր սպասարկման համար բոլորի ներկայությամբ օրինակ ծառայելով Բարձրացա մի քիչ վերև, էլիտար խանութ կա, էլիտար եվրոպական հագուստ, մտել եմ ամեն մի ստից կոստյումը $180, ու ես կանգնած այնտեղ սպասում եմ, որ ինձ մեկը մոտենա, զրո սպասարկում, էլիտար խանութ է, $180 ամեն մի ստից վերխը, ես սպասում եմ, եկեք ժամ, իրանք բամբասում են այնտեղ, բամբասում են, բամբասում, բամբասում են, ես Սպասում եմ, որ ես մեկը մոտենա, ոչ թե որտեվ պիտի առնեմ, այլ սպասում եմ, տեսեմ ինչ սպասարկում ա տալիս էլիտար խանութը, հասկանում ես, և զրո սպասարկություն, զրո, ես ասեցի, գիտեք, ես կոստյումը ինչ արժես, ես մի հատ ինձ նայեմ, ես դա համ ես հանգիստ եմ հագնվում, ինձ ես իմ ինչ չեմ, բայց ես մի հատ նայեցին, սենց վրենգինը գրած ասեցի, շուռ եկա, սենց բան եկա, հանեցի այդ կոստյումը, բերեցի սենց երեքով կանգնած են այդ կասայի մոտ, սենց շպրտեցի այդ բանին կասային, ասի մի հատ գինը ինձ ցույց տուր, ասի ես չեմ տեսնում, դուք էստեղ կարծեմ սպասարկող եք, չէ՞, ես ասեցի նայեցին չէին սպասում, իրանք էլիտար խանութի էլիտար սպասարկում են, էլի սպասարկողներ են, անակնկալի եկան ու ասեցի կանչեք ձեր մենեջերին ձեր խանութի, մենեջերը եկավ ասեցի այս երեք հոգուն, ասեցի հեռացրեք աշխատանքից, որովհետև ես էլ մտել էի ասեցի, ես Փյուրքից եմ եկել, եկել էստե $1000 առևտուր անելու ու հիմա չեմ առնում, ասի, որովհետև իրանք էլ կես ժամ սաղից բամբասեցի, հիմա ես դուրս գամ ինձանցել են բամբասելու, իմիջած ձեզանցել են ասի բամբասել, մեզ որ ասի երեքին գործից հանեք, ասի ես կասում եմ ձեր գինը հետաքրքիր չի, ասացի դուրս եկա, գիտես ինչի արեցի Ռոման ջան, որ իրանք իմանան, որ խանութ մտնողը լավ տեսնում ու հասկանում ամեն ինչ, հատկապես եթե Սփյուռքից ա գալի, սպասարկում տեսել ա, հասկանում ա ինչ ա, ինքը ակնկալում ա այդ վերաբերմունքը ու ինքը ծախսելու ա դա, հիմա դու ասում ես գնանք հայկական ապրանք առնենք, չէ, դու ես քո այդ համաձայն եմ, լրիվ համաձայն եմ, բայց այն խանութը ուզում ա հազարավոր հայկական ապրանք դրածել, եթե ես մտնեմ ինքը ինձ հայավարի վերաբերմունք ցույց տա, ինձ նորմալ չսպասարկի, ինձ լավ չվերաբերվի, ես չեմ առնի այդ խանութից, ոչ մի առևտուր չեմ առնի, ինձ շատ անհրաժեշտ բան չեմ առնի, գտնեմ կասայի մոտ դուս կգամ ու արել եմ շատ, գիտես, գիտես ինչի, որովհետև խանութի սպասարկումից հասկսում լավ վերաբերմունքը հարևանիդ հանդեպ, you know, իշխանությանդ հանդեպ, տարբեր դպրոցի ուսուցչի հանդեպ, ընտանիքի դաստիարակությունը, ընտանիքի անդամների, բարեկամի ընկերների հանդեպ հարգանքը եւ մնացած այլ բաները սկսվում է սպասարկումից, եթե ես կամ եմ լիքը մարդիկ պրոբլեմներ ունեն, խնդիրներն են գլուխները խախառնա, ես աշխատել եմ սպասարկման ոլորտում, ես աշխատել եմ եւ ուրեմն թխվածքի խանութներում, երբ որ էմիգրանտ եմ եղել, կասաների վրա եմ աշխատի, ամենտեղ ես սպասարկումից հասկանում եմ, ինչ էլ ուզում ա լինի, խնդիրը թողում ես տանը, դու այդտեղ ես մարդուն վերաբերում ցույց տալու, որովհետեւ քեզ կոմոտ եկողնել ունի իր խնդիրը, ու դու կարաս այդ մարդու կյանքում այդ արևի շողը լինես, որ մի հատ մոտենաս ասես ինչով կարող եմ քեզ օգնել, ո՞նց անցնում քո օրը, բարև ձեր, շնորհակալություն, որ եկել եք, ասենք դժվար չի էլի, եւ Հայաստան, որ մտնում ես միտեղ ասես շնորհակալություն, նայում են երեսիդ, կամ ասենք փողոցում ասես ամերիկացի, բոլորը իրար բարև են ասում, ես ամերիկյան այդ բանով ասում եմ բոլորին բարև ձեզ, նայում են ասեն մենք ծանոթ ենք, չէ, ծանոթ չենք, բայց կարանք ծանոթանանք հիմա, չէ, հիմա կարանք լինենք լավ բարեկամներ, 10 րոպե զրուցենք իր այդ հայ հետ, ծանոթանանք, գնանք, ուղղակի բարևը որ տալիս են, պիտի ասես բարև ձեզ, դու էլ անցնես, ու ինչքան մարդու օրը փոխվում ա, մտնոլորտը փոխվում ա, երբ որ մենք իրար այդքան լավ ենք վերաբերվում, դրա համար այո, ո իմո ձուն ա գալիս, սենց բան չի տեսե, ներողություն շեղվեցի, ուրեմն լուսամուտն ա դիմազս, էլի որ տեսա ձուն ա գալի, ինչպես մի քանի օր առաջ արև էր, ծով էի գնացը, հիմա սենց խայտառակ եղանակ էլ, մի խոսքով ասածս ինչ ա Ռոման ջան, ես որ դու ասում ես մենք պիտի փոխվենք, հայկական առնենք, ես քո ասածին ավելացնում եմ, նաև հայկական վերաբերմունք ունենա, եղբայրա սիրություն, հարգանք ու սեր, մեկս մյուսի նկատմամբ, անկախ որտեղից ես դու, ռայոնից ես թե քաղաքից ես, Սփյուռքից ես թե չգիտեմ Հայաստանից ես, Բեյրութից ես թե Լիբանանից ես, Սիրիայից ես թե չգիտեմ Իրանահայ ես, կապ չունի, մենք բոլորս արժեք ենք որպես հայ միասնական մեկ ազգ ենք, նույն գենետիկա, նույն արունը ունենք, հիմա մեկս մի տեղ ածնվել, մյուսս մի տեղ ածնվել, մեկից բախտը մի ձևա դասավորի, մյուսից մոտ, դրանում մեր մեղքը չկա, կան սոցիալական պայմաններ, կա քաղաքականություն, կան իրավիճակներ կյանքում, որ
մարդը Թայմադորդու հայտնվել էս Բաքվում, ծնվել էս, հայտնվել էս Ստեփանակերտ, հիմա հայտնվել էս Ռուսաստանում։ Որն ա՞տե քո մեղքը։ Դու ընդամենը զոհ ես այդ իրավիճակների, որ քո կյանքում տեսել ես, բայց դու քո մեջ պահել ես այդ հայկականը, այդ պաշտպանությունը, այսօր գնում ես բարեգործություն ես անում Ռոման ջան։ Այդ ինչով ա պայմանավորված։ Քո լավ որակից ա գալիս, հասկանում ես, ու լավ կլինի, որ շատ մարդիկ այտենց լինեն ու որակը պահպանեն։ Մի հատ էլ հարց տամ քեզ, էլի, որ դու գնում ես, ընդենց էլ են շատ այդ հարցը տալ, դրա համար քեզ էլ եմ զուտամ։ Ասենց քեզ հարցնում են, մենք չենք հավատում Մանվելի մահվանը, մենք չենք հավատում Ռիտայի մահվանը, ասենց խոսակցություն գնում է Հայաստանում, քեզ հարցրել են էդի։ Հայաստանում ոչ մեկ չի հավատում միջայլոց, ճիշտ ասած ես վերջերս ոչ թե խնդում եմ այդ հարցի վրա, այլ արդեն լուրջ սկսել եմ մտածել, ինչի հայերը, ասա նոր բան ա չէ, չեն հավատում, որ օրինակ Ռիտա Սարգսյանը չկա։ Դներ ես ընդհատեմ, ձյուն չկա, այս աշկի սերված ոնց որ, ես արդեն աշկիս բաներ այլևում, նայեմ հիմա չի լավ, ասա շարնակի։ Я считаю, что это новая реальность, когда армяне не верят в смерть известной армянки или известного армянина. Са исума нор ինչ որ վիճակ ա, որը չի եղել առաջ Հայաստանում, եւ մենք պետք ա քեզ հետ նշենք, որ եթե մարդիկ չեն հավատում, որ Ռիտա Սարգսյանը չկա, կամ էլ Մանվելը չկա, կամ էլ չգիտեմ, հիմա Վովա Գասպարյանն ա, չի ասում են ինսուլտ ա, շատ վատ ա, չգիտեմ ինչ ա, իմիջայլոց ասեմ, որ Արմեն Սարգսյանը, որը դեկտեմբերի վերջում թրեց Լոնդոն ու իբր հունվարի 4-ին դեղ հիվանդացավ, մենք հաստամ, կներես Արմեն Սարգսյան, ես ասում ես չեն հավատում, բայց ինչի չեն հավատում, այնքան ստեր են ասել բոլորը, որ ոչ մեկ էլ չի հավատում, նույն Արմեն Սարգսյանը, ոնց ստացվա, դու իմանալու, որ սա Երևանը, սա Հայաստանը, գնալու ա դեկտեմբերի 31-ին Երևանում, դու գնացել ես Լոնդոն, չէ՞ որ դու Հայաստանի Հանրապետության նախագահ ես, նոյեմբերի 10-ին դու ասել ես քնած եմ եղել, ես չգիտեմ Պաշինյանը ինչ ստորագրել, հիմա դու գնացել ես Լոնդոն այն օրը, երբ սա գնում են Երաբլուր, եւ հունվարի 3-ին դու Լոնդոնից ասում ես ես կորոնավիրուս եմ, մի երկուից հետո էլ իր կինն ունեն, ասեց որ ես ելեմ կորոնավիրուս, բայց մի երեքից հետո Քրիստինա ջան գրել են որ ծանր վիճակում ա, իսկ դրանից հետո որ գրել են ծանր վիճակում ա, երեքից հետո գրել են որ Արմեն Սարգսյան ձել բայշոյ զայվլենի։ Կներես, ինչ ա, կիսլարոդն է մասկան կեզ վրա զայվլենի, ես սենց գրել, մոնց ես գրել։ Այսինքս ենքան ստում են, արդեն ոչ մեկ ոչ իմանի չի հավատում։ Իսկ միջայլոց Ռիտա Սարգսյանի մասին ասում են, օրնակ երկչուիներ կա, ովքեր շատ մոտիկ են եղել Ռիտայի հետ, ես իրանց գրեցի, ասում եմ Facebook-ում ես քո էջումըդ կարդացել եմ, որ գրում ես, վայ, ցավում եմ, Ռիտա Սարգսյանը չկա, և հա, սաբալեզնումն ես ես բաներ, ասում եմ, ինչ որ մեջից տեղեկություն ունես, որտեղ են տարել Ռիտա Սարգսյան, գիտե Պախարոնինը եւ այլն, ասում արում, դաժե մենք չենք հավատում, դրանք ովքեր մուտիկ են եկել հետո, դրանք էլ ոչ իման չգիտեն, ասում ի ո՞նց ստացավ էլի, որ ո՞նց ստացավ, որ Ռիտա Սարգսյան ուներла именно за несколько дней, помнишь, в этот период, այն որ շատ խարդուշ մտա եղել, ասում են, բայց ինչի են, ինչի՞ չեն Հայաստանում հավատում, էլի, որ Ռիտա Սարգսյանը չկա։ Գիտես ինչի չեն ասում։ Ասում են, չես հիշում, որ Սաշիկի տղան ազգանուն աննը փոխեց Գոնսալես դրեց։ Ասում այդ ընտանիքից ինչ ուզում ես սпасի, էլի, եթե մեկը իրա, ասում է, շատ հեշտ կարար, օրինակ, паспорт ցարքել ու թռնել ուրիշ երկիր, որպեսզի իրա։ Խոսում ենք մենք, գիտես ինչ, քանի որ ես խեշ ժողովուրդ է, այնքան մեդիա տերորի է ենթարկվել, այնքան սուտ ա լսել ես քան ժամանակ, որ արդեն ինքդ էլ չգիտի ինչի հավատա, մեղածել էլ չի կարել ես խեշ, անկեղծ եմ ասում, ես էլ միջև աշկս չտենում, արդեն չեմ հավատում, հիմա ես օրինակ աշկս Ռիտայինը չի տեսա, ես լրիվ իրավունք ունեմ չհավատամ, բայց ասենք Մանվելի հարցով թաղումը մի քանի տեղ տեսել եմ էլի, որ այտենց բան էին արել ու գիտեմ, որ ականատես են եղել։ Լավ, եթե մի հատ ուրիշ հարց էլ կա, ես որ կուզենայի քո հետ քննարկի ու շատ կարճ ու հիմա ճիշտ եմ ասում, որ այսօր եթե մենք մեռնենք, միջև չներ ան չեն հավատալ, ցավակցություն չեն այդելու։ Լսի, այստեղ հիմա կովիդի բանով պահովել ենքան մարդ, օրինակ մահանում ա, դագաղները չեն բացում, բան չեն անում, ասեն, իմ հարևանները, որ մահացան, ես չեմ տեսել իրանց, ոչ դագաղի մեջ չեմ տեսել, ոչ մասնակցել եմ հոգարկավորությանը, քանի որ մի քիչ բաներ արգելվում էր, մոտիկ հարազատներն են գնացի, ինչի՞ հավատը չի գալի, ես օրինակ իրանց տան մոտով որ անցնում եմ, հետո մտովի խոսում եմ, ասենք, այդ հարևանուր շատ ինքին շատ էր սիրում, իմ բաներից էր, այդ հետևորդներից էր, եւ ես էլ իրան էի շատ շատ սիրում, ուր գնում էր իմ մասին էր խոսում, հավատը չի գալի, որ այդ կինը չգա, էլի, որ սենց, չգիտեմ, Ռոման ջան, վերջին հարց օրինակ ես տամ,
Փաշինյանի եւ Արայի Քարությունյանի այդ հարաբերությունների մասին կուզենամ քո կարծիքը պատերազմական շրջանում եւ հետ պատերազմական շրջանում ինչ ես կարծում քո ասենք տեսածով հասկացածով իմացածով ինչ ինչ բնույթ են կրել եւ ինչ բնույթ են կրում հիմա Սա շատ հետաքրքիր հարց է։ Ուրեմն նա, եթե դու հիշում ես ընտրությունների ժամանակ, սա ասում են, որ Արայի Քարությունյանը դա Փաշինյանի մարդն է, ինքը ընտրել է իր ամբորդը, ինքը լինի նախագահ, եւ գրում են, որ իրանք շատ մոտիկ են։ Բայց տես, ես որպես լրագրող քեզ ասեմ, ինձ թվում է հիմա Փաշինյանը հիասթափված է Արայիկի մեջ։ Ինձ տես է թվում։ Գիտես ինչի, քանի որ ես 44 օրը պատերազմի, 44 օրը։ Լսում եմ քեզ ուրախալի, ես տենում եմ ամեն ինչ, ասում եմ հիասթափվել է այս 44 օրվա ընթացքում, գիտես ինչի համար, որ Արայ Քարությունյանը, որը ինչ որ խոսքեր է տվել Փաշինյանին, ասել է իմ խումբս լավ աշխատելու է, չգիտեմ ինչ, եթե դու հիշում ես պատերազմի ժամանակ Արայ Քարությունյանը տպել է իր ցուցակը, շատ մեծ ցուցակ է եղել, անդրանք, ովքեր փախել են պատերազմի ժամանակ, речь идёт о чиновниках, понимаешь, министры, заместители Ու Փաշինյանը հասկացավ, որ Արայիկի թիմը այն թիմը չի, որը գովեց Արայիկ։ Մարդիկ, որոնք պատերազմի ժամանակ առաջի օրերին Սինաճան իմանալով, որ Մարտունի, Մարտակեր, Հադրութի տարածքներում այսքան մեծ զոհեր ունեն, այսքան վերագորներ, չէ՞ որ իրանք պետք է տեղում կազմակերպեն, որ այդ վերագորները անեն տանեն Երևան։ Բայց ո՞նց ստացվա, որ քո թիմից մեծ մասը փախավ գնաց։ Բայց փոքր երեխեքի 18 տարեկան երեխեքի ո՞վ պետք է հանի։ Ու ես քեզ վստահ կարամ ասեմ, որ մեզ տղերք ա եղել, որոնց մենք կարենք քրկենք վերավոր տղա, բայց ավտոներ չի հերիքել, բժիշկներ չի հերիքել։ Իմ ջայլոց ավտոների հարցով։ Քրիստինա ջան, դու գիտես, որ առաջի օրերը ասացին, որ մեզ սրոչնի ավտոներ ա պետք, այդ 7 տեղանոց ավտոները։ Ու խնդրում են Ռուսաստանից ուղարկել, չերես Վրաստան։ Ու մենակ Օբնինսկի հայերը, Օբնինսկ քաղաքի հայերը, 13 հատ 7 տեղանոց ավտո են ուղարկել Արցախի համար։ Հիմա մի հատ քեզ հարց եմ տալիս։ Էս ո՞նց ստացվա, որ դուք ավտո եք ուզում Ռուսաստանից։ Իսկ նոյեմբերի 8-ին պանիկայի օրը, հիշում ես Ղարաբաղի պանիկա։ Քեզ ասել եմ, որ այդ օրը համարյա 4000 ավտո է դուրս եկել Ղարաբաղից եւ այդ 4000 ավտոյի մի մասը 7 տեղանոց ավտոներ է եղել։ Շատ կներ ես, էս ո՞նց հասկանաք էս բանը։ Այսինքն դուք իմանալով, որ ավտո է պետք, որ վերաբորներին պետք է մենք անենք, դուք ավտոն պահել եք գարաժում։ Ճիշտ եմ հասկանում, որ մեր զինվորների մի մասը մահացել են այն պատճառով, որ արնակամ են եղել կրավատիչենյում եղբովը։ Եվ իհ բովրիմին իսնյալ։ Իսկ ես որպես պսիխոլոգ, իտի տոժը պսիխոլոգ, ես նայ, դու պսիխոլոգ ես, հիմա արի բացատրենք բոլորի, ինչի է հայը կամ հայուհին, իմանալով, որ իրա գարաժում ավտո ունի եւ այդ ավտոն կարող է մարդու կյանք փրկի, չի հանում գարաժից։ Ես քեզ բացատրում եմ, պատճառ համար մեկ, բա եթե վաղը պանիկա լինի, ես ո՞նց կամ իդ ավտո չէ պետք լինի, որ շատ կներես իմ բորս գցեմ ավտոն ու հանեմ Ղարաբաղից։ Այդ դա առաջին պատճառն է։ Երկրորդ պատճառը, Քրիստինա ջան, վայ ավտոստան, բայց եթե ջարդ է, եթե ինչ որ տանկի խփի, բարձրացեց էլ աչի զախրեց, ինչի պետք է անեմ։ Դա երկրորդ պատճառն է։ Ինչի՞ չէ այդ մարդը ավտոն տալիս։ Երրորդ պատճառը այն է, որ բաչի որ Սիդելնիկը սաղ արյուն են սարքելու, վերաբորներ տալելու են, սաղ Սիդենից բարբադ են անել։ Լուրջ եմ ասում, մեկ կեղտոտ մտածողության պատճառները դա է։ Ու չորրորդ պատճառը, վայ ավտոս կրեդիտ են վերցնելու, հիմա կրեդիտ են վերցրել, հիմա տալու են իրաց բանակին, չի սա պետք, բա բանակը ինչի համար է, թող Հայաստան ավտո կան։ Տենց եք մենք ուզում հաղթենք, Քրիստինա ջան, այսինքն մարդիկ իրանց տղաներին ուղարկել են Ռուսաստանից, Ֆրանսիայից, Լիբանանից, դու գիտես չէ՞, Ադրբեջանը բաց չի թողել։ Ամերիկայից, գիտես, նո խումբը նոր ա վերադարձել ստեղից գնացած։ Իսկ մարդիկ իրանց ավտոները պահել են, 4000 ավտո է դուրս եկել, կարան քեզ նկարներ ուղարկեն։ Ինձ թվում է կզզվես, եթե այդ նկարները տեսնաս։ Էս տենց ենք մենք, էս Փաշինյանն ա մեղավոր, տենց ա ստացվում։ Բայց այդ ավտոները ով դուրս ա եկել այդ օրը փախել ա։ Դու հաշ չես տալիս, էս
4000 տղամարդ է, որը նստած էր այս 4000 ավտոին։ Իսկ ի՞նչ տղամարդիկ են եղել, Քրիստինա ջան։ Եթե Արայիկ Արությունյանը հիշում ես, որ ասեց Թշնամին 5 կիլոմետր է Շուշիից։ Հիշում ես? Ուհ։ Այս 4000 տղամարդը որտեղ են եղել, Արայիկ ջան։ Եթե ես սխալ հարցեր եմ տալիս, դու ասա, որ սխալ հարցեր եմ։ Շատ ճիշտ հարցեր ես տալի, դու շատ ճիշտ լրագրողական հարցեր ես տալի։ Եվ ես ամեն ինչը պիտի պարզվի, ես հուսով եմ, որ ես կառավարությունը գոնե այնքան ողնաշարք ունենա բացահայտելու ես ամեն ինչը, որովհետև եթե բանակի հարցում ես տեսակ բաներ են կատարվել, ու հիմա դրա գնահատականները չտվի, ու հիմա մի քանի գեներալի վիշտ չթռնի, այսպես գլուխ չթռնի ուսերներից, ուսադիրները չպոկվի խայտառակ ձևով, իրանք չդատապարտվեն, իրանք պատասխան չտան, տուգանքների չենթարկվեն, ունեցվածքի զրկում չկատարվի, այսօր նույն բանը կրկնվելու է վաղը, եթե Աստված ոչ անի, պատերազմ լինի։ Եվ եթե պատերազմի առաջին շրջանում այսպես մասսայական խայտառակ ձևով մի քանի գեներալի, այսպես ասած, պատժեին, այն մյուսները, որոնք մտմտում էին, հլը մի հատ տենամ սրա հետ ինչ անում, նոր ես կորոշեմ, ես էլ դավաճան եմ թե չէ, այսինքն բանի եզրագծի վրա են դավաճան եմ թե չէ, հաստատ չեն դավաճանի։ Դրա համար անպատժելությունը ծնում է նոր հանցանքներ։ Հուսով եմ այս կառավարությունը կունենա այդ, այսպես ասած, ողնաշարը այսօր, կարողանա ձեռը խփի սեղանին ու ասի սրանից հետո սենց է, եւ կարգ ու կանոն հաստատի եւ դատարաններում, եւ ԱԱԾ-ում, եւ ոստիկանությունում, եւ պաշտպանության նախարարությունում, սա կարեւոր է մարդու անվտանգության մասին։ Եթե անվտանգությունը հետաքրքիր է այսօր Հայաստանին, պիտի սկսես մոլախոտը մաքրելը տեղից, եւ այն մարդիկ, ովքեր նվիրված աշխատ տել են, նվիրված կրվել են, նվիրված անկաշարպ պայքար են տալիս, այրանց պիտի խրախուսես, այրանց պիտի պաշտոնը բարձրացնես, աշխատավարձը կրկնապատկես, որ դու խրախուսես լավը, հայրենիսայրությունը, մարդասիրությունը, այսպես պիտի անես, պիտի խրախուսես լավը, պիտի պատժես վատը, այսպես մի ձեռքով պիտի պուպուշանես լավին, մյուսով պիտի դուբինկով տաս գլխներին, ու շատ չոր պիտի տաս, ոչ թե մենակ ասես կփռեմ ասֆալտներին, ու հետո մեկ էլ ասես, որ բա ուր են փռվածները, ոնց ո՞տը չեն չորանում պարանին, խոսքերով չի պիտի լինի, գործողություն է, կարաշ չասես, կփռեմ ասֆալտին, բայց փռես ասֆալտին, քո գործողություններով, որ ժորտը տենա, ասի այտենց ղեկավար ունեմ, է երկրի, դե հիմա մոլախոտ քո տեղը ճանաչի, ոչ թե վախենա մի բան ասի, գնում են հայելի հակաբանի, հայելի ակումբի դռին երկու հատ ձվով խփում են, բռնում են տղեկին, դատում են, ադեկվատի փրչակը, բանի ազգային ժողովի Ալեն Սիմոնյանին, իրան բանին, ինչ են ասում, փող նախագահին, կրվում է, ծեծում է, կամ պատգամավորին, ցուցարարները աստոյի ցանում են, ծեծում են, պատգամավորին իմ քայլի, ու ոչ մեկ, հնը որ չի պատժվե, Ես ի՞նչ տեսակ երկիր է, ես ի՞նչ տեսակ դատարաններ են։ Դե հիմա Հայաստանի Հանրապետություն քաղաքացի մտածի քո անվտանգության մասին։ Բերել ես իշխանության, իշխանության ես բերել մարդկանց, որոնք պիտի քեզ անվտանգություն ապահովեն, բայց ես ու ստիպած դու ես մտածում, երի քո հա մտածում ես քո իշխանության անվտանգության մասին, համ էլ դրան գումարած քո անվտանգության մասին։ Բայց ի՞նչ ես բերել իշխանության։ Եթե դու միչեմ դու պիտի մտածես, որ արդարություն չի հաստատվի, մեղավորը չի պատժում, ռազմական իրադրություններ երկրում ռազմական, այսինքն եթե ռազմական այդ քաոսային իրավիճակում դավաճան գեներալներ կան, դու չես սպասում դատարանստանի, միանգամից պատժում ես, դնում ես ռազմական դատարան ու միանգամից պատժում ես, որովհետև իրավիճակը տենց ես փրկում, դու տենց ես ցույց տալիս, որ դու տերուտ իրական ես քո երկրի, դու ես այն ասիչը երկրի, որ կարա ասի ականջներդ կկտրեմ, եթե դու իմ զինվորին դնես վտանգի տակ, բայց եթե դու չես ասում, համաձայնագիրը կնքվում է, ասում է մի ամիս, ամիս ու կես, դու էլի չես ասում, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դե արի դիմացի, լավ ես խեր ժողովուրդը, ի՞նչ անի, Ռոման ջան, ես եմ քեզ հարց տալիս, ի՞նչ անի ես խեր ժողովուրդը, ու վրա հույս դնի, ոստիկանությունը իրա տեղում չի, ԱԱԾ-ն իրա տեղում չի, իշխանությունը իրա տեղում չի, ինքը ստիպած էլի մտածում է իր անվտանգության մասին, ո՞նց պաշտպանի իր անվտանգությունը, օրենք բացարձակ չի գործում, չորա պետք ստելինել, չոր, պետությունը այսօր պտի կարողանա ատամներ ծուց տա, այսօր պետությունը պտի կարողանա ձերը խպի սեղանին, թկած Եվրոպա միությունների, չգիտեմ ինչ տարբեր կոնտրակտների, ինչու մարդու իրավունքների, թկած այդ ամենի վրա, որտեվ այդ նույն Եվրոմիությունը չեկավ քո քաղաքացիներին պաշտպաներ, երբ որ կոտորում ցեղասպանություն էր անթուրքն ու ադրբեջանցին, դուրեմն հիմա այդ սիրուն թո հավաքեն այդ իրանց օրենքները, դնեն ջեբներն ու հայդա,
որտեղ երկրում արդեն սենց պետք է որոշվի չոր ձևով ականջ կտրելով այն դավաճաններին որ այսօր ժողովրդին դրել են այդ անվտանգության մեջ ես ուզում եմ երկու կողմանի սխալ ա եղել նախքին ներկա չի ստեղ արդեն հասկանում ես ստեղ արդեն թուլություն ա ստեղ արդեն դավաճանություն ա ստեղ արդեն ես դավադրություն ա ու այս ժողովրդին պաշտպանել ա պետք ու այդպես ժողովուրդը այդ քվեն այդ իրավունքը տվել ա ներկա իշխանություններին ինքը պիտի առաջինը այդ իշխանությունը պաշտպանի բայց դե Աբակրիսինա ջան ստեղ մի քիչ я хочу тебя поправить то, что ты сказала, что служба национальной безопасности Армении должна быть жесткой, я в Гишмес крови жамана, кажется, мне ничего человек вернул военный трибунал, он езда гадсрелем с тех Хаястанец. А с мен болор, а с мен ничего человек вернул, расстрел, чигденич, то есть ничего не избацатрел. И за этим вот Давид Тоноян, вот Никол Пашнян. Чен Карох, Гарабахцин, պատժեն Հայաստանի տարածքի վրա։ Ու ես մի հատ բան պատմեմ, որը ոչ մեկ չի գրել միջ հիմա։ Это тоже эксклюзив։ Եթե դու հիշում ես, Служба национальной безопасности գրեց, որ զենք ա բռնել տղաների ձերը, ու իրանց պատժելու ա բռնել, հիշում ես, այդ գրած եղել ա։ Այո։ Իսկ դու ո՞նց ես մտածում։ Մենակ Հայաստանի տղերքն են գողացել զենք, թե կարող ա, որ Ղարաբաղցին էլ ա գողացել, ուզում էր հանել Հայաստան։ Ո՞նց ես դու մտածում։ Կլինի չէ՞ տես բա։ Կարծում եմ որ գողացել են ու այո պահում են ու Ղարաբաղում ոչ մի տես գործ հլավոր չի քննվում, ոչ մի չի բռնվում։ Էս է պատասխանը, փոխանցի պատասխանը։ Դե հիմա դες ի՞նչ շատ դժվար դիճակ է։ Պատկերացրու դու վարչապետն ես, կամ էլ դու Դավիթ Տոնոյանն ես, կամ չգիտեմ, Արգիշտի Քարամյանը։ Պատկերացրու որ երևի, ասենք երևի էլ որպես չասեմ, ով է, արի գրի բա։ Է արի ասենք երևի, բայց մարդիկ հասկացան։ կարող ասենց բան ա եղել որ բռնել են Ղարաբաղցիներին զենքով մեծ քանակով կարող ա էլի Վարդենիսում կամ էլ Գեղարքունիքում բռնել են նույն այդ ԱԱՑ-ն որ դու ասում ես զենքը վերցրել են բայց Ղարաբաղ ասնա մեր տղաների հետ կարող ա չէ՞ ասենք կարող ա հիմա դու պատկերացրու էս ո՞նց ա ստացվում որ էս տղան որը գողացել ա ինքը նստելու ա Քրիստինա ջան իսկ նույն քակ ուտող միուս զինվորը, որը հայաստանցի չի, բայց ընդդեղից է, զենքը վերցնում եք դու ու ուղարկում եք հետ Ղարաբաղ։ Как это быть? Они не граждане Армении. Вот их как бы сделала? Ты нор ասում ես, դրա լուծումը կա։ Ռոփանի վարչապետը։ Կարա ասեմ, բայց դրա լուծումներն էլ կա։ Եվ դրա օրինակներն էլ կա տարբեր պետություններում, որ եթե օրենքով չեն կարող հարց լուծել, լուծում են այլ եղանակներով։ Հասկանում ես, կա այդպես բաներ։ Արվում է պրոցեդուրաներ կա եւ այլն եւ այլն։ So, գիտես ինչ, եթե մեկը ուզում է գտնի լուծում, գտնում է ճանապարհներ այդ լուծման։ Հենց որ չկա արդարացում։ Չէ, մոլախոտից պիտի ազատվի Հայաստանը։ Աստվածաշնչում մի հատ խոսք ասում է, նոր գինին հին տիկեի մեջ չեն պահում։ Այդպես ա, որտեղ կպոկվի, կթափվի այդ նոր գինին։ Ի բանը դրա համար անհրաժեշտ է որ նորը ստեղծվի անհրաժեշտ է մոլախոտից մաքրվի այդ բանը համակարգը որպեսզի կարողանանք այս նոր մտածելակերպը այս նոր փոփոխությունը հայերի այս իրար սիրել իրար հարգել սպայկա լինելը բանը որպեսզի խրախուսվի պետքա նաև կատարվի հակառակ process-ը բոլոր ոչ նման մտածող մարդիկ պիտի պատժվեն պիտի լինի եւ ոչ միայն հասարակական պարսավանքի արժանանան ոնց որ հիմա տենում ենք ու ասում են օ տեսեք սևերի սպիտակներին բաժան ամբողջ աշխարհն է սևերի սպիտակների բաժանվում արդեն աստված ասել է ես գալու եմ սևերի սպիտակների բաժանեմ եկել ասել է այնքը ինքը չի ասում ես չեմ գալիս միավորեմ գալիս եմ բաժանեմ ծորենը որոմից լավը վատից կեղտից պիտի ազատեմ ասում է հիմա նենց որ ուզենք չուզենք լինելու է այդ բաժանումը սև ու սպիտակի բաժանում լինելու է բայց ո՞նց ենք մենք ինչ ենք մենք անելու մենք պատժելու ենք սպիտակին խրախուսելու ենք սևին թե ամեն դեպքում հակառակ process-ն է լինելու խրախուսելու ենք սպիտակին պատժելու ենք սևին այսի պիտի լինի այստեղ մենք պիտի մենք կողնորոշվենք որպես ազգ եւ ոչ միայն հասարակական պարսավանք պիտի լինի սևի հանդեպ դավաճանի հանդեպ Այլանդակի հանդեպ միդյան ուղարկելու միդյան օգտագործելու թշնամի նորություններ տալուղի հանդեպ օրինակ լրացողները վերջերս գրում են որ գիտեք խաղապաները ու Ադրբեջանը չի թողում որ Հայաստան զինվորները գնան Արցախ մերոն քաղաքացիական շորերով են գնում ազի եւ լսում ես ալիև քեզի գործ եմ տալիս
Բաչու բռնես մի հատ այդ լրագրողի վզից, մտ լիցենզիան ձեռից վերցնես, մի հատ էլ լավ դու գանես ու ասես դե հիմա գնա մի 15 սուտկա նստի, մենակ տեղդ մտածի, դու պետության ինչքան վնաս տվեցիր։ Ինչ օրենք, ինչ մարդու իրավունք, ինչ բա, եթե ինքդ այդքան մարդու վտանգի տակ ա դնում։ Եթե այդ թշնամի երկրում պատերազմը ցեղասպանություն իրականացած երկրին ինֆորմացիա տալի։ Հասկանում ես, չորություն ա պետք ստե, ձև ա պետք գտնել դրանց պատժելու համար։ Ամեն դեպքում շնորհակալություն Ռոման ջան ինտերվյուի համար, շնորհակալ եմ ինֆորմացիան մեզ հետ կիսվելու համար, մեզ, քանի որ Հայաստանում չեմ, դու այնտեղ ես, ինձ հետաքրքիր էր, հանդիպումների ընթացքում ինչ իմացար, ոնց իմացար, ինչ արեց։ Այս ժամանակ մենք չենք շփվել, այնքան բամբասկոտ մարդիկ կան, որ ասում են, «Եթե ի՞նչ ա պատահել, Քրիստինա հետ կրվել ես, թե չեք շփվում»։ Ասում եմ, Ամերիկայում սանկցի բուջետ по поводу всего, երևի Քրիստինան սանկցիա մտցրել, Ռոման բադատները Չէ, ուղղակի ժամանակ չի եղել, այդ ժամանակը տենց խառնեինք, հետո COVID-19, հետո սենց իրոք ես այնքան շատ բան եմ անում, չեք պատկերացնի, ես ինչքան շատ բան եմ անում, ոնց մասին հիմա չեմ էլ հայտարարում, ինչքան մարդկանց հետ եմ հանդիպում, ինչեր ենք քննարկում, ինչեր ենք անում, բայց շատ ժամանակ շատ բաների մասին հետո էլ, անելուց հետո էլ սկի չեմ ասում, ու տենց ուղղակի երևի մի օր սենց ընդհանուր ոնց որ հաշվետվության տեսքով կարող ասեմ, կարողա չէ։ Իրոք շատ բան եմ անում, դրա այդ գումարած ես ունեմ աշխատանք, ունեմ ընտանիք, Ռոմա ջան երեխաներ ունեմ, դպրոցներն են արդեն սկսվել, շունիկ ունեմ, որոնց խեղճերին բանտարկում եմ կեսին մի սենյակ ու կեսին գարաժում, որ մեզի չխանգարեն։ Ուզում եմ ասեմ, որ դժվար ա լինում ինձ, բայց ամեն դեպքում ես քեզ շատ հարգում եմ, Ռոման ջան, մենք չենք կռվել, ոչ մի բան չենք արել, սիրելի հայրենակիցներ, լավ մարդկանց հետ ես չեմ վիճում, եթե վիճում եմ, հետո մենք լեզու գտնում ենք, որտեղ լավ մարդիկ կարան ունեն տարաձայնություններ, հետո կարան հարթեն այդ ամեն ինչը։ Շնորհակալություն քեզ, Ռոման ջան, ինտերվյու համար, հայնակիցները այս ժամին մեզ հետ միացին նայեցիք։ Ես համոզված եմ, որ այս վիդեոն տանելու են, շահարկելու են, կտրտելու են, մոնտաժելու են, ուրիշ ձևերով ներկայացնելու են։ Եթե միտեղ մի բան կնկատեք, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, արհամարեք։ Էդի ընդհանրը անում են աշուտաշ ստեղծելու համար, իրան սեփական աուդիտորիան շատացնելու համար։ Այսօր իմ անունն էլ են հենց շատ տեղեր դրա համար տալի, վերնագրերի մեջ են դնում, իմ անունն են տալի եթերի մի նախադասության մեջ, հետո մնացածը լրիվ իրանց մասին է, ես ա կենտրոն, ես ասել մարդկանց։ Դա անում են նպատակով։ Հիմա Ռոմանի հանդեպ էլ այտենց կանեն, իրա խոսքերը կկտրեն, իրա անունը կշահարկեն։ Եթե տեսնեք, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, մի թունավորեք ձեզ, մի պատասխանեք նման ֆեյքերի, որոնց տակը կարան լինեն ադրբեջանցի եւ թուրքեր, մի պատասխանեք, մի հայհոյեք, մի ուղղակի բլոկ արեք սիրուն եւ ճանապարհեք իրանց պապայի մոտ։ Այդ ալտրա պատասխանը։ Շնորհակալություն, որ նայում էիք, ձեզ բարի գիշեր, սիրելի Հայաստանի ժողովուրդ, Արցախի ժողովուրդ, Ջավախքի եւ այդ տարածաշրջանի, ովքեր հիմա պետք է քնեն, ձեզ բարի գիշեր եմ մաղթում եւ բարի լույս եմ մաղթում քեզ, Սփյուռք, որը այս գործերի ընթացքում ընտանիքի զրկվելով եւ այլն եկաք եւ մեզ եթերին մասնակցեցիք եւ ձեր կոմենտներով եւ անչով աջակցեցիք։ Շնորհակալություն նաեւ YouTube-յան հետեւորդներին եւ Instagram-ի հետեւորդներին, որ այս վիդեոն հեսա կդնեմ, կնայեն եւ իրենց կոմենտներով նույնպես մասնակցություն ունենան։ Շնորհակալություն, բարի գիշեր, հաջողություն ձեզ։